Հաճույքի հյուրեր, հավերի ներկաներ, շնորհակալություն հրապարակումների համար, այն ֆրանսիայի նախագծերինը շարունակումները, ինքնակումների շարքը և հայկական հրապար նախագծի շրջանակներում, մենք շարունակում ենք քննարկել բոլոր այն խնդիրները, մակարդակները, որոնք առկա են մեր երկրում. Այսօրվա քննարկումը նախատեսելիս, իսկ քննարկումը մենք նախատեսել ենք անցկացնել քաղաքական թեմայով, նախատեսում ենք քննարկել քաղաքական զարգացումները լայն աղմուկ, ավելի լայն սպեկտրով, սակայն երեքվա իրադարձությունները որևէ անգամ փոխեցին իրականությունը, և մենք ունենք բոլորովին նոր իրականություն, ինչը ստիպում է մեզ կենտրոնանալ հենց այդ իրականության վրա։ Մենք գտնվում ենք իրականում ազգային և պետական միջավայրի մեջ, և մեզ իշխանությունը, հանրությանը բոլորիս փորձում է համոզել, որ մենք գտնվում ենք անհուս վիճակում, այսինքն իշխանությունը, հանրությանը ներարկում է հուսահատություն, և սակայն մենք վստահ ենք, որ Հայաստանն ունի հետպատերազմյան վերականգնման հսկայական ռեսուրս, և մարդկային, և ծրագրային ռեսուրս, և իշխանության կողմից անընդհատ այդպես հուսահատության մեթոդները, որ հասցվում են հասարակությանը, պետք է ինչ-որ պահի կոտրել, և դա է պատճառը նաև, որ այսօր մենք հրավիրել ենք մարդկանց, ովքեր կարող են ունեն տարբեր կարծիքներ, տարբեր տեսակետներ, բայց միևնույն ժամանակ մենք չենք կարող չօգտագործել այս մարդկանց ռեսուրսը մեր երկրի առջև կանգնած խնդիրների լուծման համար, և մեր հյուրերը պետք է ունենան հստակ դերակատարում Հայաստանի առջև և հայկական օրակարգի լուծման գործում։ Այսօրվա քննարկմանը հրավիրված են տարբեր քաղաքական ուժերի ներկայացուցիչներ, հրավիրված են հանրային և քաղաքական ակտիվ դերակատարում ունեցող գործիչներ, ուրեմն այսօրվա մեր հյուրերն են Սոս Հակոբյանը, հայրենիք ուսակցության խոսնակ, Արթուր Խաչատրյանը, ազգային ժողովի պատգամավոր դաշնակցություն ուսակցության ներկայացուցիչ, Աննա Մկրտչյանը, ազգային ժողովի պատգամավոր Հայաստանի Հանրապետական ուսակցության անդամ, Հրանտ Մելիք Շահնազարյանը, հանրային գործիչ, քաղաքագետ, ոսկանապատ վերլուծական կենտրոնի ղեկավար, Արման Աբովյանը, նախկին ազգային ժողովի պատգամավոր, Բարգավաճ Հայաստան ուսակցության խորհրդի անդամ։ Հարգելի հյուրեր, իրականում բոլորս հասկանում ենք, որ այս տարվա սեպտեմբերը միայն մեծ վերապահումով կարելի է սկիզբ համարել, որովհետև պրոցեսները շարունակական են, Հայաստանի իշխանությունները շարունակում են իրենց խաղաղության օրակարգը, ըստ էության այսպես պատրանքի օրակարգը, մյուս կողմից էլ Ադրբեջանը իր պահանջատիրական մղումներով է շարունակում, և ամենայն հավանականությամբ տեղի են ունենում ստվերային բանակցություններ, և այդ բովանդակությանը հանրությունը ծանոթ չէ։ Արդյունքում մենք ունենում ենք այն, ինչ ունենք Երևանից, և արդյունքում մենք ունենում ենք ազգային ժողովում վարչապետի ելույթ, որը միայն անհուստության մասին է խոսում։ Պարոն Խաչատրյան, սկսենք ձեզանից, իսկապես իրավիճակը այդքան անհույս է, ինչպես ներկայացնում էր երեք վարչապետը ազգային ժողովում։ Շնորհակալություն, իրավիճակը կշարունակի էլ ավելի վատթարանալ, կլանել արդեն դեպի անհուսություն, ապշաջելիության կետ, և մենք կկանգնենք երկրի պետականության, նաև ազգի կործանման ռիսկի, իրական ռիսկի առաջ, եթե շարունակվես քաղաքական կուրսը, որ այս իշխանությունները ողջունել են։ Հիշեցնեմ, որ Փաշինյանը դեռևս մինչև պատերազմ էր խոսում խաղաղության դարաշրջանի մասին,
երկապահ կամավորական միության 10-րդ արտեր համագումարի ժամանակ, օրինակ, ինքը անցկացրեց Սասուն Միքայելյանին, որը լուրը չի խոսում, բայց Սասուն Միքայելյանի մասին չի մայն խոսքը։ Ինք օրինակ այդ ժամանակին է խոսել խաղաղության, քաղաքականության մասին։ Խաղաղությունը իհարկե նա բան է, ցանկացած ազգ, ցանկացած ժողովուրդ, ցանկացած պետություն և մարդ, եթե ինքը անորմալ, աննորմալ չի, ո՞նց խաղաղի։ Բայց ինչպես ես դու գնում այդ խաղաղության։ Նույն սխալը օրինակ Չեմբերլենն էր անում, հիշում եք, ինքը փորձում էր Հիտլերին զիջումներ անելով խաղաղության դարաշրջան կերպել Եվրոպան։ Երբ Չեմբերլենը եկավ, ասեց, հիշում եք, այդ պակտը հափարեց, ասեց, այս խաղաղություն եմ բերել, վերջին ասեց, ուզում է ընդրությունը իր պատերազմի և արժանապատվության միջև, ընտրեցի իր անարժանապատվության հայտարարությունը կստանաս պատերազմ։ Այս քաղաքականությունը շարունակում է Նիկոլ Փաշինյանը, և մենք ունեցանք 44-օրյա պատերազմ, և ունենք այնինչն ունենք այսօր։ Հետևաբար պետք է փոխել քաղաքականությունը, կուրսը պետք է փոխել։ Իրոք խաղաղության քաղաքականություն պետք է տալ, իսկ խաղաղ կարող է ապրել միայն այն ազգը, ով կարող է պաշտպանել իրեն, կարող է պաշտպանել իր սահմանները։ Միջազգային հարաբերությունները խորքի մեջ շատ չեն տարբերվում խողոցի հարաբերություններից։ Եթե փողոցում տղան ուզում է, որ իրան չներացնեն, ինքը պետք է կարողանա իրան պաշտպանել։ Պարտադիր չի ուրիշներին ինքը ներացնել, բայց ինքը պետք է կարողանա իրեն պաշտպանել։ Այսօրվա իշխանություններ ամեն ինչ արեցին, որ մենք լինենք անպաշտպան։ Հիմա վերադառնանք ձեր խորքային հարցին, արդյոք ամեն ինչ այդքան վատ։ Փաշինյանի երեկվա ելույթը ինձ մոտ ինձ հիշեցրեց իր Facebook-յան ուղիղ եթերը, կարծեմ հոկտեմբերի 19-ին էր դա, կարծեմ պատերազմի ժամանակ, երբ ինքը, հիշում եք, խոսում էր, որ ինչ-որ մեկին բանակից ազատեցին COVID տեղեկանքով, բարձյոք կարող այն հասարակությունը, որը ազատում էր զինվորին կեղծ տեղեկանքով պայքարել և հաղթել, խոսում էր այն, ինչ-որ կամավորականներ գնացել էին զորամասները, ուրեմն զորամաս էին գնացել, և զինապահեստում իրան զենք չտվեցին, այսինքն ինքը մեղադրում էր հասարակությանը հնարավոր ձախողումների մեջ, ինքը ժամանակ արդեն գիտեր, որ հաղթանակի հույսը գնալով մարում է։ Նույնը երեկվան է, տեսեք ինքը ինչ հայտարարություն արեց, հասարակության մեջ չեն ասում, իսկ ինչ արեցիր, որ պատերազմում հաղթեիր, այսինքն ինքը փորձում է իր վրայից այս անհույս ծանր վիճակից պատասխանատվությունը դնել հասարակության վրա, ընդհանրապես, ոչ թե քաղաքական ուժերի, այլ հասարակության վրա, որ դուք ինչ եք ուզում, դավաճաններ կան, միասնություն չկա, խեղճ Նիկոլը ինչ անի, այն թեզը, որը ինքը իր մատուցմամբ, իր մունետիկները տիրաժավորում են համարյա 2 տարի։ Բայց ես կարծում եմ, որ իրավիճակ անհույս չէ, ուղղակի պետք է ձախող իշխանությունը, որը ընդունեց երեկ, որ իր ամբողջ քաղաքականությունը ձախողված է, որովհետև ինքը տանում է դեպի խաղաղության դարաշրջան, չէ՞, խաղաղությունը չակերտավոր, իրականում դա պարտություն է, տանում է դեպի խաղաղության դարաշրջան, չակերտավոր, բայց հասնում ենք եկել ենք պատերազմում, ճիշտ է ինքը ասում է, որ այդ ճանապարհը չի լինելու հարթ, կլինի դժվարություններ, բայց մենք միևնույնն է պետք է գնանք խաղաղության, մանչունես, որ ես պատերազմեց խաղաղության կուրսը բերել է պատերազմի, բայց այլ ընտրանքային կուրս չի առաջարկում, այսինքն ինչ որ ինքն առաջարկում է վատ է, բայց այլ ընտրանք, ի տարբերություն ձեզ, այլ ընտրանք չի առաջարկում, դա համար եթե երկին նայենք, պետք է լինի ստեղծվի մարմին, չգիտեմ, ռազմաքաղաքական շտաբ, անցումային կառավարություն, ժամանակավոր կառավարություն, ռազմական կառավարություն, ոնց ուզում եք դրել, որը կարողանա այս պայմաններում ժամանակավորապես կասեցնել է սանկումը, նոր քաղաքական կուրս մշակել և տանել դեպի հաջողությունների։ Դա առաջի անգամը չի լինելու մեր երրորդ հանրապետության պատմության կյանքում։ Հիշենք 1992 թվականի հունիսին, երբ Շահումյանը ընկել էր, Մարտակերտի մեծ մասը ընկել էր, Արցախի 35-50%-ը գրաված էր, այսինքն թուրքերը դուլաթաղ ջանաթաղից, որ ճղեին անցնեին, Ստեփանակերտ էր, եղել ունեցավ փոփոխություն, պաշտպանության նախարարի փոփոխություն, և մի քանի ամիս հետո մենք սկսեցինք հետ բերել մեր տարածքները և տարածքները ազատագրվեցին։ 96 թվականի Լիսաբոնյան, Լիակը Լիսաբոնյան գագաթաժողովի ժամանակ
հնչեցվեց մեր ԵԱՀԿ-ի առաջարկված մոտեցումը, լուծումը, որը ճիշտ Հայաստանը վետո դրեց, բայց գործող նախագահի հայտարարության մեջ հնչեցվեց։ Դա Արցախի կարգավիճակն էր Ղարաբաղ-Ադրբեջանի կազմում։ Հայաստանը դրեց վետո, փոխվեց Հայաստանի իշխանությունները, եւ դրանից հետո մինչեւ վերջի պահը, երբ Նիկոլ Փաշինյանին առաջարկվեց Արցախյան կարգավորման շրջանակը, Կրակովում մշակված փաստաթուղթը 18-ի հունվարին, որ իդեպ ինքը հնչեցրեց Կապանում, արդեն այդ սահմանափակումը չկար, որ Նիկոլն ասում է Արցախը կորցրել է Ադրբեջանից անկախ լինելու տեսական հնարավորությունը, բաց այդ սուտ է, կրկնում եմ, բաց այդ սուտ է, իրիսկ հրապարակած փաստաթղթում, իրիսկ գաղտնը զերծած փաստաթղթում, Կրակովյան տարբերակում լուծման հստակ դրված է Արցախի կարգավիճակը լուծվելու է հանրաքվեի արդյունքում, որի ընտրությունները սահմանափակված չեն։ Այսինքն Արցախը Ադրբեջանից անկախ տարբերակը պետք է լիներ հանրաքվեի մեջ։ Այնպես որ ծանր է վիճակը, այս իշխանությունները ինչքան մնան, այնքան ավելի վատ են, եւ ինքը երեք դա խոստում անեց, պարզ խոստում անեց, նո ասում պարզ խոստեշին են ասում, բայց ինքը պարզ ակնարկեց ինչ է ուզում ասի, եւ մենք ունենք նախադեպ, առնվազն երկու նախադեպ, եւ շատ ավելի ծանր վիճակից կարողացել ենք հաղթել։ Ուղղակի պետք է ձախող քաղաքական ուժը դնա, Չեմբերլենը պետք է գնա, Չերչիլը պետք է գնա, եթե համեմատությամբ տանենք եւ կարողանանք Բրնսկուին դեմ դառնալ։ Դա է, շնորհակալություն։ Պարոն Խաչատրյան, ձեր խոսքում նշեցիք ժամանակավոր ինչ-որ մարմնի մասին, անվանումը երկրորդական է, կլինի դա խորհուրդ, կլինի ռազմաքաղաքական, էական չէ։ Ուզում եմ մեկ-երկու բառով մանրամասնեք, հա, ինչպես եք դա պատկերացնում։ Խորհրդանում նույնակ Երևանի մամուլի ներկայացուցիչ Իշխան Սաղաթելյանը մի կարտա դա չէ, նախին նախագահներ, պաշտպանության նախարներ, արտաքին գործերի նախարներ, կաթողիկոսը հավաքվեն, քննարկեն իրավիճակից ելք դուրս, ելք ստաց։ Մայր քննարկ, դրանց հետո կարող են նաև այլ քաղաքական ուժեր միանալ հետագան երկրորդ փուլում, բայց ստեղծի կարող ուժերից ինչ-որ մի խորհուրդ։ Իդեպ այդ տարբերակը մենք առաջարկում էինք նաև պատերազմի վերջին օրերին, երբ Արծուն Հովանեսյանը կոկորդ էր ճղում, հաղթելու ենք, բայց որ մարդիկ խոր չեն, չէ՞, տեսնում են ինչ է կատարվում, եւ հասկանում ենք, որ հաղթելու հավանականությունը արդեն զրո է, ինչքան էլ Էրեկ Փաշինյանն ասի ինձ ոչ ոք չի արծվում, բայց ինչ է սարի հաղթելու համար, տեսնում ենք, որ արդեն հաղթելու խնդիր չկա, պարտությունը կանգնացնելու, շունչ քաշելու եւ հետագա հաղթանակը կերտելու հնարավոր համար պետք է ուղղակի կասեցնել պարտություն։ Մենք այդ ռազմաքաղաքական շտաբի գաղափարը առաջարկեցինք, հիմա էլ պետք է լինի ուղղակի այս մարդիկ պետք է գնա, պետք է դա ինչ-որ ժամանակավոր քաղաքական, որովհետեւ քաղաքական ուժը մասը ներողություն, կառավարություն, որովհետեւ մենք հասկանում ենք, որ կառավարությունը երկրում պետք է ձևավորի ժողովուրդը, ուղղակի այս կառավարությունը պետք է կասեցնի այս վիճակը, ինը նոր ընտրություններ, նոր քաղաքական ուժ ձևավորի։ Դա յուտ լավանում չեմ անում։ Կարծեմ, պարոն Խաչատրյան, Տիկին Մկրտչյան, մենք խոսում էինք այսօրվա քննարկման մասին, իհարկե դա մինչ երեկվա իրադարձություններն է, քննարկում էինք, թե ինչ հարցերի կարելի է անդրադառնալ, ներքին, արտաքին, ինչպիսի ռիսկերի պաշարի կարելի է անդրադառնալ, իհարկե երեկվանից հետո մեր երկրում ամեն ինչ փոխվել է, մենք շարունակում ենք անընդհատ նոր մղձավանջների միջով անցնել, եւ թվում է, թե մեր առջև նորանոր ռիսկեր են, այսպես առաջ գալիս, նորանոր ռիսկերի առաջ ենք մենք կանգնում։ Ես իհարկե հասկանում եմ, որ կանխատեսումներ անելը անշնորհակալ գործ է եւ այլն, բայց մենք պետք է փորձենք նաեւ ինքներս գնահատել, թե ինչպիսի նոր ռիսկեր են մեզ սպասում, այն ինչպիսի եւ ներքին եւ արտաքին ռիսկերի առջև ենք մենք կանգնելու։ Տիկին Մարթանյան, սկսեցիք նրանից, ինչ ուզում է ես ասել, թե հենց բառացի, մի քանի օր առաջ միասին զրուցում էինք ու դեզանից փորձում էինք հստակեցնել, թե ինչի վերաբերալ ենք խոսելու։ Տպավորություն այնպիսին է, որ այլևս պիտի խոսենք միայն մարտահրավերներից, որովհետև Հայաստանում իմ խորին համոզմամբ այլևս չկա քաղաքականություն,
որը տարանջատված կլինի պետական հարցերից, պետական քաղաքականությունից կամ որևէ կերպ քաղաքականության զբաղվող, քաղաքականությամբ հետաքրքրվող որևէ անձ կարող է ասել, որ ինքը հանգիստ է, անվտանգային հարցեր իրեն չեն հետաքրքրում, թե քաղաքական որևէ ոլորտի հարող կամ այդ ոլորտում բացառապես մասնագիտացած մեկն է։ Ես իհարկե կարող եմ խոսել, սկսել արտաքին մարտահրավերներից, միտեղ կսխալվեմ, միտեղ ճիշտ կասեմ, հնարավոր է, բայց ես խոսել եմ մի բանից, ընդհանրապես Հայաստանի ներքին մարտահրավերից, ով ունի անուն ազգանուն, մարտահրավեր, վտանգ, ով Հայաստանը պատել է այս զախտված իշխանության պայմաններում, գործելով միմիայն դավաճանություն, ու շատ կարճ բանաձև կա ինձ համար, ես արդեն համոզվել եմ, որ Նիկոլ Փաշինյանը դավաճանելու է այնքան, քանի մինչև քանի դեռ կա որևէ մի հայ, ով չի մորթվել ադրբեջանցու և թուրքի կողմից։ Ինքը երեկել ազգային ժողովում շատ քամահրանքով, հեգնանքով հետևյալ նախադասությունն արտաբերել, ասած, «Էլ քանի կռվող կա Հայաստանում»։ Ես ոչինչ չավելացրեցի այս բառակապակցության մեջ, ինքը բառացի ասեց «Էլ քանի կռվողի մասին»։ Այսինքն ուզում է հասկանալ, թե քանի մարդ կա Հայաստանում, ով ունի հայրենիքի զգացողություն, ով երկիր և պետություն ունենալը համարում է իր համար նվազագույն նախապայմաններ իր կյանքը կազմակերպելու համար, ու այդ մարդկանց վերջն էլ պիտի տեսնի ու հանգստանա երևիցե։ Այս մարտահրավերների տրամաբանության մեջ գիտեք, արդեն շատ ակնհայտ ու անկեղծ ասում է, իր ստերի մեջ խճճվելու պայմաններում իհարկե, բայց շատ անկեղծ երեկ ասեց, որ ինքը փաստորեն զենք չի կարողանում գնել, բայց այդ նույն անձնավորությունը կանգնած գլուխ էր գովում, որ ինքը 4 տարում ավելի շատ զենք է բերել Հայաստան, քան նախորդ 30 տարիներին, ակնհայտ է, չէ՞, որ դա սուտ է, բայց ինքը ասում էր, հիմա ես ուզում եմ հասկանալ այդ 4 տարվա բերված զենքերը որտեղ են ու վերջի վերջո որն է սուտը, զենքը բերել էր, թե իրեն այնուամենայնիվ անգամ զենք գնել թույլ չեն տալիս, եւ այդ ինչ արել, որ իրեն զենք գնել թույլ չեն տալիս, հասկանում եք, 21-րդ դարում երկրի դեֆակտո գոնե ղեկավարը կանգնած ասում է, որ չգիտի ոնց զենք բերի Հայաստան։ Հայաստանում շատ են մարդիկ, ովքեր գիտեն, թե ինչպես զենք բերել, Հայաստանում շատ են մարդիկ, ովքեր իմացել են և պահել են 30 տարի երկու հայկական պետականություն, ու բնականաբար դրա նախադասությունները թվարկում են ոչ թե ինչ-որ եզրակացություններ անելու մասին, եզրակացությունները մեկներ ու պարզ, այլ ուղղակի հասկանալու համար, թե ինչպիսի անդառնալի վիճակի մեջ է ինքը մեզ դնում։ Ինքը շատ տարբեր կոդեր է մեզ տվել 2018 թվականից, ես մտածում էի, որ մինչև իրավիճակի փոփոխությունը մտածում էի, որ տեղեկանքի ձևով ինչպես պիտի հասցնեմ ինձ համար նախատեսված մի քանի րոպեի մեջ, իմ կարծիքով այն էտապները, որոնք մենք անցել ենք այդ դավաճանի կոդավորված իրականության միջով, ինչպես պիտի ներկայացնեմ 2018-ը, 2018-ը մինչև արտահերտ ընտրություններ, արտահերտ ընտրություններից մինչև պատերազմ, պատերազմական վիճակ, պատերազմից հետո ընտրություններ, ինչպես հասանք սրան եւս հետընտրական մեկ տարին։ Ուզում էի խոսել նրա մասին, որ այլևս քաղաքականությունը ոչ մի կերպ սեզոնայնությամբ պայմանավորել չենք կարող, աշունա ձմեռա, չգիտեմ, ինչ-որ մեկին հարմար, որևէ մեկից հարմար չի, որտեվ սա արդեն գոյաբանություն է, եւ մարդիկ, ովքեր ասում են, իրենց հարց ենք տալիս իրավիճակի մասին եւ ասում են, ես քաղաքականությամբ չեմ զբաղվում, հանգիստ եղեք, Հայաստանում այլևս քաղաքականություն չկա, որ դուք որոշեք զբաղվեք կամ չզբաղվեք, երբ որ ձեզ հարց են տալիս այլևս ձեր կարծիքով քաղաքականության մասին, դա շատ մի պարզ հարց է, ուզում եք ունենալ երկիր, ուզում եք ունենալ հայրենիք, թե ոչ։ Ես համարում եմ, որ աշխարհաքաղաքականությունից խոսելը Հայաստանում դարձել է ոչ թե փորձագետների գործը, ինչ որ հենց պիտի սկզբանը լինի, այլ մարդկանց գործը, ովքեր ուղղակի ուզում են արդարացնել իրենց անգործությունը, հենց ուզում ես հասկանալ, ինչի է ինքը նստած տեղը այն ժամանակ, երբ որ Ջերմուկը, Սիսիանը, Գորիսը, Կապանը, ԿՊ ուսապարկերը եւ Գրզոն Նյուզը ներկայացնում է արդեն ինչ որ սահմանային միջադեպեր եւ կոնֆլիկտներ ընդհանրեն։ Ինձ բացատրեք, հա, երբ Ջերմուկի քաղաքացիական օբյեկտներին հարվածելը դարձավ Հայաստանում հայ-ադրբեջանական սահմանի տեղի ունեցող կոնֆլիկտ, որովհետեւ մենք սահմանագծում եւ սահմանազատում բանից պարզումա չենք արել։ Այ երբ որ այս ամեն ինչի մասին մտածում ես, հասկանում ես, որ այս իրականությունը ուղղակի շատ ճիշտ Նիկոլի գծածով գնում է, եւ մենք ընկնում ենք այդ թակարդի մեջ, որ աշխարհաքաղաքականությունը սենց է դասավորվել եւ այլն։ Աշխարհաքաղաքականությունից խոսելու համար նախ պիտի լինես աշխարհում եւ ունենաս քաղաքականություն։ Քաղաքականություն Հայաստանում իսպառ չկա, իսկ աշխարհում էլ մեր լինելը ոնց որ արդեն ցավում է, բայց ամիսների հարց է դարձել այս Նիկոլի գոյության պայմաններում։
Ինչ եղավ եւ ինչ անել։ Իմ շատ կարճ բանաձևը եւ դիտարկումը։ Մեզ հաջորդ կոդավորումը, որ մատուցում են, դա բոլորս ենք մեղավոր տրամաբանում։ Ես չեմ հասկանում, դա ինչա նշանակում։ Այսինքն ես գիտեմ, որ մենք բոլորս ունենք մեղքեր, բոլորս մեր մեղքի չափով պատասխանատվություն ենք կրելու, բայց բոլորս ենք մեղավոր ամեն ինչում եւ նույն ծավալով։ Արդյոք դա այդպես է։ Արդյոք դա հերթական անգամ սեփական անգործությունը արդարացնելու եւ Նիկոլի օրերը երկարացնելու հերթական բանաձևը չի։ Ես այո, մեղքեր ունեմ, բայց այդ մեղքերը հաստատ համարժեք չեն գրզոյի մեղքերին, որը հիմա նստած եւ մտածում է, թե հայ-թուրքական սահմանի բացումը ոնց պետք է արագացնի, որ այդ մի քանի միլիոնանոց դրամաշրջանառությունն ուղղակի ապրանքաշրջանառությունն ուղղակի ավելացնի։ Իմ մեղքերը հաստատ համարժեք չեն այն գեներալների մեղքերի հետ, ովքեր որոշեցին, որ 44 օրյա պատերազմի ընթացքում Նիկոլին պետքա հլ ու հնազանդ ենթարկվել, վերցնել այդ պետական պարգևները, շատ լավ գիտակցելով, որ այդ պետական պարգևները տրվում են մի բանի համար, որ չեն արել, ինչ պիտի անեն։ Հաստատ համարժեք չեն այդ մարդկանց, այդ ովքեր հետո որոշեցին, որ պիտի Նիկոլի հրաժարականը պահանջեն, ու հետո որոշեցին, որ դե լավ, դե ընտրությունները ինչ որ բան ա մեզ առաջարկում, կարելի է այդ ընտրություններին գնալ, ինչ որ կարգավիճակներ ստանալ։ Իմ վրա եմ օրինակը բերում, որ ուրիշ ենթատեքստեր չփնտրենք խոսքիս մեջ, որտեղ իրականում ենթատեքստ ընդհանրապես չկա։ Ես վստահաբար գիտեմ, որ Հայաստանում կան պատասխանատուներ ու մեղավորներ, հասցեական եւ ոչ թե ինչ-որ վերացարկված արտահայտություն, այնտեղ որ պատերազմ եղավ, բոլորս ենք մեղավոր, պարտվեցինք, բոլորս ենք մեղավոր, ոչ պատերազմի մեջ, պարտության մեջ, դավաճանության մեջ կան հասցեա տերեր։ Եթե մենք այդ հասցեա տերերին ամբողջ ծավալով եւ դերաբաշխումով խիզախենք, առանց վախենալու այդ անունները տալ, միգուցե կարողանանք այս իրավիճակից էլ ազատվել ու հենց Նիկոլից էլ։ Իմ Մկրտչյան, խոսելով մեղքերի մասին, երեք ազգային ժողովում ԿՊ-յական պատգամավորներից մեկը բացահայտեց թերևս այն, ինչի մասին երևի թե չէին ուզենա բացրաձայն խոսել, այն, որ իրենք արդեն իսկ քննարկել էին հնարավոր հարցակման հավանականությունը, որ մի քանի ժամ, չգիտեմ, որտեղ էին հավաքվել իրենք պայմանավոր պատգամավորներով, իրենց թիմով, քննարկել էին Ադրբեջանի կողմից հավանական ագրեսիայի հնարավորությունը, եւ իրենց համար սա անակնկալ չէր, իրենք դրան սպասում էին։ Ամեն դեպքում ես, այսպես առայժմ հստակ ինֆորմացիա չունենալով, երեք գիշեր եւ մինչ այսօր շարունակվող իրադարձություններից, թե ինչ տեսակությամբ եւ կոնկրետ ոչ զորամասերին են հարվածել, որ դիրքերին են հարվածել եւ այլն, բայց եղած ինֆորմացիայից կարելի է դատել, որ մենք թերևս այնքան էլ տեղյակ չէինք եւ այնքան էլ չէինք սպասում այդ հարցակմանը։ Հիմա իրականում գիտեր այսօրվա իշխանությունը, թե չգիտեր, եւ եթե գիտեր, ապա ինչու էինք անպատրաստ այս հարցակմանը։ Մարթեան, իրենք խոստովանություն են արել, այո, գիտեին, ու հետաքրքիր է, եթե գիտեին այդ դեպքում ոնց կարող էր հարցակման պայմաններում լինել այն իրավիճակը, որ մեզ հայտնել են, չէ՞, արդեն տեղեկատվություն, որ զորամասերի վրա հարվածներ են եղել։ Եվ մենք ունենք զոհեր։ Այս տեղեկատվությունը ինչ-որ մեկի համար գաղտնիք չի։ Ուղղակի հայտա չէ, նույն 44 օրյա պատերազմի սցենարով ոչ մեր զոհերն են ամբողջ ծավալով մեզ հայտնում, ոչ անուն ազգանուններ, այլ ինչ-որ վերացարված 49 հոգու մասին են խոսում, ոչ անուն ազգանուն են ասում, ոչ վիրավորների թիմն են մեզ ասում, ոչ գերեվարվածների թիմն են մեզ ասում։ Մեզ ասում են հետևեք պաշտոնական տեղեկատվությանը։ Նիկոլը հասել է նրան, որ այս երկրում պաշտոնական տեղեկատվությունը ուղղակի հավասարազոր է կեղծ լուրերի հետ, որովհետև այնտեղ ոչինչ չկա լսելու առաջինը, երկրորդն ինչ քեզ ասում են, մոտավորապես վստահություն կա, որ դա նախ Նիկոլին են մի հատ ասել պնեից, ինքը տենց իր տեխնոլոգիաների շրջանակներում խմբագրել է այդ նյութը, թե մեզ ինչ պիտի հայտնի, այդ շրջանակներում էլ այդ ինֆորմացիան մեզ հայտնում են։ Դուք այդ ուսապարկերի մասին խոսեցիք, ես մի օրինակ էլ բերեմ, ինչը այսօր է տեղի ունեցել ազգային ժողովում, մի հատ Արցախի եւ Հայաստանի տարածքում Լեռնաշղթայի անունով մի ինչ-որյան արտիվ անվանող մեկը կար, որ իրական երևի ճնճղուկից էլ ոչինչով չի տարբերվում։ Այսօր ասում է, մենք շատ կարևոր քայլ ենք արել Հայաստանի անվտանգային համակարգը ուժեղացնելու գործում։ Գիտեք ինչ է արել։ Ուղղակի առաջին ընթերցումով ազգային ժողովում անցկացրել է զենքի մասին օրենքի փոփոխություններ, որը հնարավորություն է տալու յուրաքանչյուրին, այսինքն անհասկանալի շատ մարդկանց եւ անհասկանալի ճանապարներով
որտեղ ես իրենց կազմած ձևաթղթերի եւ կարգավորումների վրա շատ խիստ կասկածում եմ, յուրաքանչյուրը Երևանում, Վանաձորում, Գյումրիում կամ Չնի Հայաստանի բնակավայրերում իրավունք ունենում կրելու զենք։ Այսինքն այս մարդը մտածում է, որ հայ հասարակությունը այնքան է բթացած, որ մենք անվտանգային բարեփոխում եւ անվտանգությանը ուղված կարևոր քայլ ենք համարում այն փաստը, որ Երևանում ցանկացած յուրաքանչյուրի մոտ մի հատ ինչ-որ ինքնադիք ալինելու փողոցներում քայլելու ընթացքում։ Մեզ այս մակարդակի են իրանք իջացրել բանավեճը, ու երբ որ անդադար խոսում ենք սրանց հանդեպ, այս սա ասեցին, սա գիտեն, լեզվի սայթակում եւ այլն, ինձ թվում է այն թղթապանակը, որ սրանց ինքնախոս տվանականներով լցվել է, արդեն ուղղակի տրակում է։ Մեզ մնում է հասնել ուղղակի այն հանգրվանին, որտեղ մենք այս թղթապանակը կվերածենք մեղադրական եզրակացության։ Մեղադրական եզրակացության բոլոր այն մարդկանց վերաբերյալ, ովքեր որ պիտի պատասխան տան 4 տարին Հայաստանը սիստեմատիկ քանդելու եւ դավաճանելու գործում, որտեվ այս մարդիկ մենակ եկել են դրա համար, ճիշտ է, միգուցե 2018-ից 2020-ը այդ դավաճանությունը կոդավորումներով է, չնայած ցույց տվեք, այդտեղ էլ ինքս ինձ մի փոքր հակադարձեմ, որովհետեւ մարդիկ, ովքեր ուզում էին տեսնել, տեսնում էին։ Եթե մենք մտածում ենք, որ վերերակում Ալիևի հետ ուղղակի այնպես որպիսություն էին իրար հարցում, դե ի՞նչ ասեմ։ Շատ մարդիկ արդեն մոռացել են, որ տեսանյութ էր հրապարակվել համացանցում, որ Հայաստանի վարչապետի աշխատակազմի որևէ պաշտոնյա ինչ-որ ճամպրուկ եւ թուղթ անհասկանալի փոխանցում Ալիևի աշխատակազմից որևիցե մեկին։ Իսկ դա հետաքրքրում է մեզ, իսկ մենք մինչեւ վերջ ուզում ենք գնալ դրա հետևից, ուզում ենք պարզել այդ ամեն ինչը։ Այս հարցերի պատասխանները գտնելուց հետո վստահ կիմանանք այդ թղթի մեջ ինչ է եղել գրված։ Մկրչյան, պարոն Աբովյան, վստահ եմ երեք դուք էլ հետևել եք վարչապետի 1.5 ժամանոց մոնոլոգ կարելի անվանել, որովհետև ըստ էության հարցերն էր, որոնք որ հնչում էին իր թիմակիցների կողմից նախապես պատրաստված հարցեր էին։ Ինչպիսին է ձեր տպավորությունը։ Տեսեք, հանրության մոտ այդ ազգային ժողովի ելույթից հետո մի քանի արձանագրումներ եղավ։ Առաջինը, որ ինչպես միշտ Փաշինյանը փորձում է գտնել մեղավորներ, այսինքն բոլորը մեղավոր են բացի իրենից եւ իր իշխանությունից, երկրորդը, որ նա խոստովանում է, որ այլևս անկարող է, որ որքան էլ ինքը ուզում է գնալ խաղաղության, այնուամենայնիվ դա իրեն չի հաջողում, որքանով էլ որ ինքը զիջում է Ալիևին իր պահանջներում եւ այլն, այնուամենայնիվ խաղաղության իրենց այդ պատրանքին հասնել չեն կարողանում, եւ երրորդը, որ փորձում է հուսահատության մթնոլորտ ստեղծել հանրության մոտ եւ ասել, որ ես ինքս էլ չգիտեմ, թե ինչ եմ անում։ Ինչպիսին է ձեր տպավորությունները երեկվա ելույթից, եւ ելի պետք է կրկնեմ նույն հարցը, արդյոք ամեն ինչ այդքան հուսահատ է։ Շնորհակալություն հարցի համար, շնորհակալություն հրավերի համար։ Տեսեք, սկսենք վերջից, հուսահատությունից։ Սա շատ հստակ մեխանիզմ է, սա շատ մի հստակ գործիք է, խոսքը գնում է հուսահատության վախի մասին, որը օգտագործում է բավականին երկար ժամանակ Հայաստանի Հանրապետության հասարակությանը, ժողովրդին, ոչ թե ազգին, այլ ժողովրդին, պետք է շատ հստակ տարանջատենք այդ երկու եզրույթը, պահել վերահսկողության տակ, քանզի երբ որ շարունակական ներքծվում է տեղեկատվական դաշտ եւ ամենաբարձր մակարդակով հնչում է հետեւյալ տեքստերը, կներեք, ստիպված եմ շատ պրիմիտիվ ասել, որ գիտես ինչ, դու տարբերակ չունես, դու ոչ մի բան չունես, դու ռեսուրս չունես, ես չունես, այն չունես, դու կամ պետք է կոտորվես, կամ պետք է գնաս կռվես, կռվի ժամանակ դե կռիվը լավ չի էլի, ռումբեր է պայթում, իսկ կոտորվելը դե կարող էլ չկոտորվես, այսինքն մի իրավիճակ է ստեղծվում, երբ որ ճնշվում է մարդկանց դիմադրելու առհասարակ, հա, դիմադրելու այդ ամենակարևոր բնազդը, ինչու ոչ, բավականին ծեծված մեթոդաբանություն է, որը օգտագործվում էր ժամանակին թե ֆաշիստական Գերմանիայում 30-ականներին, երբ որ Հիտլերը եկել էր, բայց այնտեղ մի քիչ ուրիշ տարբերակ էր, հա, Վերսալի պայմանագիր եւ այլն, երբ որ վերականգնվում էր Գերմանիան, օգտագործվում էր Կամպուչեն, Պոլպոտի ժամանակ, երբ որ մարդկանց համոզում էին, ասում էին, դուք տարբերակ չունեք, պետք է գնաք կոտորվեք։
Եվ օգտագործում են այսօր Հայաստանում, երբ որ մեզ բոլորիս փաստացի ասում են հետևանում, որ գիտեք ինչ կա, մենք չունենք ռեսուրս, մենք չունենք ես, մենք չունենք ես, ստեղ զավեշտը նրանում է, որ զուգահեռ խոսում է, որ ռեսուրս ունենք, այսինքն շատ ռեսուրս ու փող շատ ունենք, բայց դե արի ուտես մեզ զենք չեն վաճառում, գիտեք, կամ վաճառում են, չգիտեմ, ուրիշները կամ այն նրանք, ովքեր վաճառում են, եթե առնենք, այն մյուսների մոտից կարող է խնդիր ունենալ, բայց որ այստեղ աշխարհաքաղաքական sense ակնարկներ են առնում, տարբեր կծում են, հա, դե լավ sense ամանեն տարբեր խաղացողներին, սակայն հենց ինքը արտահայտությունը փող ունենք, զենք չեն ծախում, ինքը հազար ներություն են խնդրում, ինքը ծիծաղելի է, ծիծաղելի է նվազագույնը, որովհետև այստեղ պետք չէ լինել խորացված քաղաքական գործիչ, հա, այլ կարելի ընդամենը, չգիտեմ, մի քիչ գոնե տրամաբանել, հա, այդ արտահայտության ներքո։ Ինչի համար է դա ասվում, դա ասվում է նաև նրա համար, որ գիտեք, գոյություն ունի իրավիճակ, որ իշխանություն արել է ամեն ինչ, բայց իրան այս կամ այն մութ ուժերը, չգիտեմ, հատ են սևեսպիտակներ, նախկիններ, նորեր, փալանչիներ, չգիտեմ, դավաճաններ, շատ ճիշտ են գործընկերներս ընդգծում, որ շուրջ բոլորը մեղավոր, շուրջ բոլորը, եղանակն էլ հիմա մեղավոր, էլ ձեզ ասեմ, պատրաստ եղեք, ես կատակ չեմ ունենք։ Իմիջիայլոց այդ մեղավորների դասի մեջ դասում են նաև մարդիկ, ովքեր քվեարկել են այս իշխանության համար, այնպես որ շատ մի շատ չտարանջատենք, հա, քաղաքական դաշտը այս առումով։ Սա ինչ վերաբերում է հուսահատության, հուսահատությունը դա մեխանիզմ է, դա մի գործիք է, որը օգտագործվում է կառավարելու համար, ամենաէֆեկտիվ միջալոց գործիքներից մեկն է, որովհետև հուսահատությունը վախի հետևանք է, մարդ հուսահատության մեջ են գնում, այդ իշո բանից վախենում է, չէ՞ մեզ ինչ են ասում, ասում են ժողովուրդ, բա մենք հո ավտոմատով բայրաքարի դեմը չենք կռվի, եւ հարց է ծակում, բայց կներեք, բա ձեր բայրաքարները որտեղ են, բա դուք ինչ էիք անում, որ ունեն այդ բայրաքարը, այդտեղ մի անգամի սկսում են էլի սենց մեղավորը եղանակը, չգիտեմ, տորնադոները, տարբեր սենց պատճառաբանություններ, սա հուսահատության մասով ոչ, ոչ մի բան կորած չի ու չէլ կարա լինի, ասեմ ձեզ ավելին, վստահաբար մենք այս իրավիճակից դուրս ենք գալու, վստահաբար, ու թող ոչ ոք չկասկածի, ինչքան էլ ոմանք ցանկանան, որ մենք դուրս չգանք, դուրս ենք գալու, ստեղ խնդիրը մեխանիզմի մասին է, ինչպես ենք դուրս գալու, ինչ կորուստով ենք դուրս գալու, մեր եղբայրների եւ քույրերի արյան գնով ենք դուրս գալու, սա մենք երկրորդը, գիտեք, վերլուծել խոսքեր, արտահայտություններ նամանաման տարայն, որ օրինակ Ադրբեջանը սկսել է իր գործողությունները, որ կանգնեցնի Հայաստանի տնտեսական աճը, ես ճիշտ ասած երկու անգամ լսեցի, չէի հավատում, ու դե հիմա ևս մեկ անգամ լսեցի եւ ուղղակի զարմացա, առանց հեգնանքի, խնդրում եմ ճիշտ ինձ հասկացեք, ես պարտեշտ մարդ եմ, բայց ինձ մոտ հարց առաջացավ, որքան այս հիմնավորումը կլինի մաչելի այն մարդկանց, ովքեր հիմա սա լսում են, ինձ համար դա է կարևոր, ինչքան մարդ կա, որ կարող է իրականում հավատա, որովհետև տեսեք ինչ է ստացվում, դրամաբանական մի գիծ քաշենք, եթե Ադրբեջանը, հա, որոշել է վրա տա Հայաստանի վրա, հա, այդ խոսույթն եմ օգտագործում, որովհետև մենք ունենք տնտեսական աճ, ուրեմն մենք չունենք, հա, հնարավորություն այլ այլևս տնտեսական աճի, որովհետև հենց մենք աճենք, Ադրբեջանը վրա կտա, եւ այստեղ հարց է ծագում, հավանաբար նույն բան զինված ուժերի հետ համեմատության առումով, ասում է Ադրբեջանն ասում է կրճատեք ձեր զինված ուժերը, չէ, Ադրբեջանը գլուխը պատով ատալի շատ բան կարող ասի, ստե Ադրբեջանի ասածը եկեք առհասարակ աշխատենք տերորիստների խոսույթը չօգտագործենք, խոսույթը չէ, կարծիքը դե լավ, հիմա տեսեք ինչ ասածում, եթե մեզ չեն թողում որ մենք տնտեսապես զարգանանք, այդ դեպքում ինչ խաղաղության դարաշրջանի մասին են խոսքը գնում, վերադառնանք խաղաղության դարաշրջանին, իմ կողմից շատ հարգված քաղաքական վերլուծաբան Վիգեն Հակոբյանը շատ լավ արտահայտություն արեց երեք, որը ուղղակի կարծում եմ բոլոր հարցերի պատասխանը տվեց, ինքը ասեց, որ այս իշխանությունը տապալեց ոչ միայն պատերազմը, այլ նաև խաղաղությունը, տեսեք, խաղաղության դարաշրջան կոչեցյալը իրականում թրքաճյուղ եւ ադրբեջանամետ կոնցեպտ է, որովհետեւ
այն տեսլականը, որը դրվում է, միգուցե հավատալով այդ տեսլականը մեջ ես բանչում եմ ասելու, ամեն մարդ իզորը հավատա ինչին ուզում է, այն տեսլականը, որը դրվում է, ինքը ի սկզբանե այնքան հակահայկական է իր բնույթով, որ ինքը չէր կարող բերել խաղաղություն, շատ պարզ պատճառով։ Ինչ է շատ պարզունակ մակարդակով ասվում հանրության, ասում է հետևյալը, ենթատեքստերը դնում ենք մի կողմ, ինչ է մնում տակը, ասում է հետևյալը, դե ժողովուրդ, Ղարաբաղը տանք, ոչինչ մի բան կանենք, ընդ հայերին ձեր չեն տա, ռուսան դերակը պահի բան, ասես բաներ են ասում, դե Հայաստանի կողմից էլ մի երկու հատ գյուղ բարձող բանը կտանք, զատո կլնի խաղաղություն։ Ես սա է ասում, այսինքն կոնցեպտ տարվում առաջ, որ հանձնիք ու անվտանգային բանալիները թշնամուտ ու կարող է թշնամին քեզ չսպանում, սա է շատ պրիմիտիվ, սակայն հաշվի առնելով այն հանգամանքը, որ խաղության դարաշրջան տեսլականի տակ գոյություն ունի շատ կարևոր մի նյուանս, որը արտացոլում է հետևյալում, միգուցե ես բացահայտում եմ անում մեր հեռուստադիտողների համար, բայց եկեք մի հարց տանք, որի պատասխանը մինչև այսօրս ես ցավոք իշխանական թևի օպոնենտներից տենց էլ չլսեցի։ Դե լավ, դուք հանձնում եք անվտանգային բոլոր բանալիները, դուք հանձնում եք ամեն ինչ, ինչ հնարավոր է, միայն թե չլինի պատերազմ, հա, ինչպես դուք եք ասում, բայց կներեք, իսկ Թուրքիա-Ադրբեջանը ուզում են խաղաղություն, որովհետև խաղաղությունը կրկին աշխարհակահաղաղական որոշակի գործիք է, որի միջոցով հասնում են ինչ-որ նպատակների, իսկ Թուրքիա-Ադրբեջանը այս պարագայում բացահայտ, առանց թաքցնելու, ամենաբարձր մակարդակով հայտարարում են հետևյալը, որ խաղաղության դարաշրջանը իրենց պատկերացմամբ դա հայկական էթնոքաղաքական տարի, այսինքն հայերի, ինձ, ձեզ, մեր հեռուստադիտողներին, կամ ոչնչացնում են, կամ տարհանումն է, որովհետև դա բխում է Թուրքիա և Ադրբեջանի պետական, ազգային, եթե ցանկանաք, համաթուրանական կոնցեպտից, և մարդիկ չեն խոսում դա խոսելու համար, իրենք իրագործում են դա, ցավոք հայկական կողմը հրաժարվում ար երեսվել իրականության հետ, և ըստ երևույթի կառուցել է մի ալտերնատիվ աշխարհ, որտեղ բոլորը լավն են, ուպուշ են, չգիտեմ, հա, թուրքերը լավն են, ադրբեջանցիներ լավն են, և այստեղ միայն խնդիրը ինչ-որ տեխնիկական նյութի է կրում, և իսպար հրաժարվում են առերեսվել իրականության հետ, պատկերացնում եք զավեշտը հասել է այն մակարդակի, որ ուղղակի ագրեսիան Հայաստանի Հանրապետության դեմ խոսքը գնում է Վարդենիսի ռմբակոծության, Ջերմուկի ռմբակոծության, անվանումն է սահմանային միջադեպը, բայց կներեք, եթե սահմանային միջադեպը, բայց ես օդակ է բերա մունատ գալի, բայց ինչ եք սաղ աշխարհին բանանում, տենց ասում, վայ դուք չեկաք, այ ժողովրդ, մեզանից ա սկսում ամեն ինչ, եթե մենք ես նկատի ունեմ հանրությունը, հանրության մի մասը և իշխանությունը հրաժարվում են թունել, որ Թուրքը, Ադրբեջանը կամ ոմանքը պատերազմում է մեզ հետ, մենք ինչ ենք ակնկալում, ինչ, մենք ինչ ենք ակնկալում, որտեղ նույն մեր վստահաբար այստեղ նստած բոլոր գործընկերները դրսի սենց ասենք, ակտերների հետ կապում են, առաջին հարցը որ տալիս են, այ հարցը եք չոցն, ինչ են ասում, կներեք, բայց դուք չեք ընդունում, որ ձեր մոտ պատերազմ, մեզ ինչ եք ուզում, տենց չի արգելի գործընկերները, խնդիրը դրանումն է, այսինքն ոչ ադեկվատ ընկալման, և չորորդը ամենակարևորը, իհարկե իշխանությունը, ստեղ ես մի անգամայն համաձայնում, ապրում է ալտերնատիվ աշխարհում, որը կառուցել են իրանց գլխի մեջ, այդ ալտերնատիվ աշխարհում Թուրքը լավն է, ադրբեջանցին լավն է, այդ ալտերնատիվ աշխարհում գոյաբանական խնդիրներ չկան, այդ ալտերնատիվ աշխարհում ամենամեծ խնդիրները իրենք, օրինակ, չգիտեմ, որոշակի փոքրամասնությունների պահպանման խնդիրներն են, այդ ալտերնատիվ աշխարհում, իրական աշխարհում տասնյակ զոհեր են, Հայաստանի առջև կանգնած գոյաբանական խնդիրներ են, և սա լոգ
արձանագրում չի, սա աշխարհակաղակական մի իրավիճակ է, որը այո, մեզանից է կախված, բայց դրա հետ մեկտեղ գոյություն ունեն շատ ֆակտորներ, որոնք կողքից են, նույն աշխարհակաղակական նոր սահմանների գծում, Իրանի շուրջ տեղի ունեցող իրադարձությունները, գիտենք, որ Իրանի պատժամիջոցների չարգման խնդիր է գնում եւ այստեղ բավականին լուրջ սենց շուրջ վիճակները լինելու։ Գիտեք, այսքանով եզրափակեմ այն մի բան եմ ավելացնեմ, որ մենք պատկերացնենք իրավիճակի լրջությունը պարզապես, մենք պետք է ֆիքսենք երկու բան։ Այն ինչ այսօր կատարում է, դրա մասին երկու տարի շարունակ ոչ թե խոսում է, այլ բղավում է բոլոր հնարավոր հարթակներից։ Նաև ձեր հարթակում բազմաթիվ անգամ խոսեցել ենք, որ այսպես կոչված խաղաղության դարաշրջանը դա արհավիրքի պատերազմի, երաշխավորված արհավիրքի եւ երաշխավորված պատերազմի օրակարգ է, որին մեզ ինչ էին ասում, հա, չէ, դու բան ազգայնական եք, էս եք, ենեք, ասում ենք, ստե ազգայնականությունը ընդհանրապես կապ չունի։ Սա փաստ է։ Եվ եթե այս քաղաքականությունը շարունակվի, ապա Հայաստանի Հանրապետությունը անխուսափելի կանգնելու է մասնատման առջև։ Կուզենաք դա կանվանեք դելիմիտացիա, դեմարկացիա, կուզենաք դա կանվանեք, չգիտեմ, կարիդորի ճանապարհի տրամադրում, եւ ինչպես ուզում եք անվանեք, դա մասնատման օրակարգ է։ Եվ երկրորդը, ամենակարևորը, պարոն Խաչատրյանը մի լավ արտահայտություն արեց, ասաց, որ աշխարհակաղակական հարաբերությունները իրանք նման են, հա, մի քիչ, հա, իրանց ներքին հոգեբանությամբ սա կենցաղային հարաբերությունների։ Ուրեմն տեսեք, եթե դու դուրս գալով պացիֆիզմից, չգիտեմ, դուրս գալով թրքահաճույությունից, որտեղ օրինակ իրենք իշխանությունները չեն համարում Թուրքիան եւ Ադրբեջանի թշնամու, իրանք համարում են հարևան, որի հետ ինչ որ խնդիրներ կա, բայց Թուրքիան եւ Ադրբեջանը քեզ է համարում թշնամի եւ ինքը չի համարում, որ այդ խնդիրներ ունի, ինքը քեզ ուզում է ոչինչ չասնի, իր տեսանկյունից պրագմատիկ որոշակի նպատակներ հետապնդելով, ինչպես իրենք են ասում։ Սա մեկ, եւ երկրորդը, եթե դու չես ուզում քեզ պաշտպանես, քեզ ոչ ոք չի պաշտպանի, որովհետեւ ոչ ոք, որովհետեւ երբ որ սկսում են կներեք ստիպված են օգտագործել այս խոսքը մունատ գալ բոլորի վրա, շրջանակներում ասել, վայ, եսի մեր տեղը չկրվեց, եսի չկրվեց, ենի չկրվեց, դա ուղակի հետևանք է քո տեսլականի։ Այո, իհարկե, միջազգային կառույցները ունեն պարտավորություն եւ պետք է մեխանիզմներ մշակել, որ պարտավորությունները կատարվեն, դրա մասին խոսք չի գնում, բայց բուն պատճառը նաեւ, որ երբ որ քո մոտ պատերազմը դու անվանում ես սահմանային միջավայրեր, երբ որ քեզ սպառնում են պատերազմովից, դու շարունակ խոսում ես ինչ որ զիջումների մասին, երբ որ պատերազմը երբ չիչոք է, քո դուր ենք արդեն ստեղա, պատերազմը նենց չէ, որ պետքագաթը ներեք Դեմերջան փողոցի առջև սկսի կրակել, հենց պատերազմը ասար Դեմերջան փողոց վերջել, պատերազմը չկա, կոտորած է։ Այդ պրիմիտիվ իրողության հրաժարումը ընդունել չի հերքում այն փաստը, որ այդ իրողությունը արկա է կամ արկա չի։ Շնորհակալություն, պարոն Աբովյան, պարոն Հակոբյան, պարոն Աբովյան, անդրադարձ արձագանքին եւ մտահոգությունների հնչեցվեցին մեզ մոտ Հապկի արձագանքի հետ կապված, վերջին հաշվով դա կախված է հետեւյալից. Մենք խոսում ենք ներքին եւ արտաքին ռիսկերի մասին, այդ հսկայական պաշարի մասին, եւ սրանք փոխկապակցված են, այսինքն արտաքին ռիսկերը այնուամենայնիվ մեր ներքին ռիսկերի արդյունքն են, եւ աշխարհակաղակական զարգացումներն էլ իրենց հերթին վերում են մեր ներքին խնդիրները։ Հիմա որից սկսենք։ Շնորհակալություն։ Ես ուզեմ սկսել ամեն դեպքում մեր զոհված ինձ առողների ընտանիքի զորացության խոսքերից,
որովհետև ցավոք սրտի այն ինչից ընկերները խոսում են, այն ինչի մասին վերլուծություններ են արվում, հավանաբար մեծամասամբ ճիշտ իշխանությունների, հա, մտածված եւ պրոֆեսիոնալ կառավարման պարագայում այս կամ այն ժամանակահատվածում վերականգնելի է բացառությամբ այդ մարդկանց կյանքերից։ Եվ նաեւ ինչի եմ սա հատուկ ուզում շեշտադրել, որ եթե Արցախի, հա, տարածքի նկատմամբ ոտնձգությունները ճշնամու եւ ագրեսիան Հայաստանում ապրողի համար գուցե թվում էր հեռու եւ գուցե թվում էր, թե հնարավոր չէ, որ հա Արցախյան հակամարտություն կա տարիներով, գիտենք, լսել ենք, բայց հնարավոր չէ թե որ այդ ամենը տեղափոխվի Հայաստանի միջազգայինորեն ճանաչված տարածք։ Հատուկ սա նշեմ, որ տպավորություն չլինի, թե որը մեկը կասկածտակ է դնում Արցախի հանրապետության տարածք եւ դրա օկուպացիան Ադրբեջանի կողմից։ Բայց մենք ունեցանք հենց այդ միջազգայինորեն ճանաչված տարածքների ու քաղաքացիական ենթակառուցվածքների ու շենքերի նկատմամբ ռմբակոծություններ։ Այդ անհետեցությունը, հա, այդ մարդը, որ ես պատգամավորներից ասեց միջդիրքային եւ այլն, այնտեղ քաղաքացիական բնակչությունը ջերմուկում, թող գնա ինքը, թող գնա վերցնի, պատգամավորա, չէ՞, ընտրյալա, այդ ներկայացնում է իր թե ազգին։ Թող գնա, փորձի բացատրել, որ դրանք միջդիրքային տարածություններ են կամ դիրքեր են, կամ իրանք պարզվում է ոչ թե տան մեջ են ապրում, այլ խրամատում, թող այդ ամեն ինչը կարողանա բացատրել։ Եվ այդ տեսանկյունից թող բոլորս երևի, հա, բոլորս հասկանանք, որ հաջորդը կարող է լինել ինչ-որ մեկի բարեկամ, ընտանիքի ժամկետային զինծառայողը, իսկ դրանից հետո կամ միաժամանակ նաև ցանկացած քաղաքացիական կյանքով կյանքում ապրող բնակիչ։ Այսօր դա ճերմուկն է, որ ընդամենը 3 ժամ է, հա, Երևանից հեռավորության վրա գտնվում մեր ճշնամին բոլոր տեղերից կարող է մոտենալ, կարող է Սևանի կողմից մոտենալ, կարող է այլ ուղությունից, կարող է Նախիջևանից, առհասարակ մեր տարածաշրջանն ու աշխարհագրությունը այնպիսին է, որ Երևանի հանդեպ ոտնձգությունը ընդհանրի ժամերի հարց է, եթե մենք անվտանգային համակարգը իսպառ բաց թողենք, հա, ձերքից, այսպես կոպիտ ասած, կամ շարունակի այդպիսի վիճակում մնալ, ինչպես հիմա է։ Ինչից սկսենք, նաև ՀԱՊԿ-ի մասով պարոն Աբովյանը բավականին հանգամանալից անդրադարձավ, ուղղակի ուզեմ մի բան ավելացնել, որ չփորձվի հանկարծ շարունակել, թե ընդդիմությունը խուսափում է օրինակ քննադատական խոսք ասել ՀԱՊԿ-ի կամ մեր այլ մեր նկատմամբ պարտավորություն ունեցող գործընկերոջ հասցեին, բնավ չի կարող լինել որևէ քաղաքական ուժի, որևէ քաղաքական գործի մոտ ավելի մեծ շահի զգացողություն, քան սեփական կամ Հայաստանի Հանրապետության շահն է։ Բայց այստեղ պետք է մտցնել հստակություն իսկապես, և պետք է որոշակի քայլերից հետո նոր այդ սլակները հստակ ուղղել այնպես, որ դրանք մնան անպատասխան, որ որևէ մեկը չկարողան ասել, բայց ձեր աչքի վերևում ուղ կա և այս բանը դուք որ այսպես անեիք, կլներ երրորդ լուծումը, ոչ թե երկրորդ։ Եվ այս տեսանկյունից հենց մեր հասարակությունն էլ, այս իշխանություններին պետք է ստիպի, քաղաքական գործիչներն է պետք ասեն, որ Վերջ-վերջո շատ լավ, դուք չեք խորշում ՀԱՊԿ-ի Ռուսաստանի մյուսի վրա համ բեռը բարձելուց համ մեղավորությունը, խնդիր չկա, հրապարակեք ձեր դիմումը կամ դիմեք կոնկրետ ռազմական աջակցության խնդրով, մինչ այդ հայտարեք, որ ձեր երկրում ռազմական դրություն է, ոչ թե միջդիրքային կռիվներ, և հետո եկեք բոլորս միասին բողոքենք, որ անադեկվատ արձագանք ենք ստանում, ոչ թե երբ մենք ասում ենք միջդիրքային խնդիրներ ունենք, երբ մենք փորձում ենք ամենտեղ տեղական մակարդակում լրացնել համայնքի ղեկավարներին, լրատվամիջոցներին, փորձել մաքսիմում քիչ ինֆորմացիա հատալ կամ կանխել դրա տրամադրումը, զոհերի տվյալների մասին չեմ ուզում ինչ-որ որոշակի բաներ ասեմ, բայց քանի դեռ դրանք հստակ չեն, իսկ դրանք հստակ չեն, բոլորս դրա մասին գիտենք, դա էլ մի կողմից նպատակումի թմրեցնել հանրությանը և փակել, այսպես ասած, լրջության աստիճանը, հա, որ մարդիկ չհասկանան, որ իրականում պատերազմ է տեղի ունենում, ոչ թե հերթական ինչ-որ ադրբեջանական արկածախնդրությունն է սահմանին տիրում, և հստակ նպատակով, հստակ նպատակների համար, որի մասին ճշնամի երկրի ղեկավարը խոսում է, մեր երկրի ղեկավարը այսպես խոշված ինչ է խոսում, ինչ-որ մի հրաշքով հասկացել է, որ թուղթը պարզվում է, երաշխիք չէ անվտանգության, պարզվում է, որ այ Մոլոտով Ռիբենտրոպ պակտը մարդը հիշել է, պատմության այդ հատվածը գոնե կարդացել է, և մտածում է, որ Ստալինը սխալ է արել դրա պատճառով, օրինակ նացիստական Գերմանիան բավականին մեծ ռազմական հաջողություններ է ունեցել,
այս մարդ ուղակի չի պատկերացնում, եթե խորհրդային միությունը ուներ խորություն ռազմավարական և տարածքի և մարդկանց և ռեսուրսների առնուք անսպար և ամեն մի հիմարություն ու սխալը ճակատագրական չէր մեծ կայսրության կործանման համար, Հայաստանի տարածքի և ռեսուրսների և հնարավորությունների պես երկրի համար հիմար վարչապետ ունենալու օրինակ կարող է լինել կործանման, պետականության կործնելու և հազարավոր կյանքեր կործնելու պատճառ։ Եվ երկրորդ բանը, որ մարդիկ, կարծում եմ, դիտողները, հա, այդ մարդուն լսողները, կարդացողները պետք է նաև իրենց հարց տան։ Եթե այս մարդը ասում է թուղթը երաշխիք չէ, եթե այս մարդը ասում ենք չենք կարող խաղաղություն ստորագրենք, քանի դեռ վստահ չենք, որ դա կպահպանվի, իսկ մենք տեսնում ենք, որ Ադրբեջանը խոսում է Երևանի մասին, Ադրբեջանը խոսում է Զանգեզուրի մասին, այդ պարագայում հետայաց նայում ենք, լավ, այս մարդը ինչ է արել, որ երբ որ կամ եթե համաձայնությունը վերջի վերջով լինի, դա հնարավորություն լինի պահպանելու։ Այդ հնարավորությունը բնականաբար պատկերացնում ենք առաջնորդին սեփական ռեսուրսներով, սեփական համակարգով, ռազմական համակարգով, տնտեսական համակարգով, մարդկանց նաև գիտակցությունը դրան պատրաստելու առումով, և գիտեք, ենթադրվում է, որ 44 օրյա պատերազմից հետո մի կողմ թողնում այդ պայմանավորվածությունները, դավաճանական հարցերը, որոնք իրոք պետք է հետաքննվեմ, մեղավորները իրենց գլխավորությամբ պետք է դատարանի որոշումով իրենց պատասխանությունը ստանան, բայց այդ ամեն ինչը դեռ մի կողմ։ Ենթադրվում է, որ պատերազմից հետո պետք է անընդհատ սխալների ուղում իրականացվեր, համակարգը կատարելագործելու, էլ չեմ ասում, նախկին հզորություններին գոնե բերելու առումով։ Բազմաթիվ մարդիկ, հա, բազմաթիվ փորձագետներ, պատգամավորներից, ոչ պատգամավորներից, որոնք նաև այցելել են դիրքեր, որոնք ավելի շատ փորձագիտական նաև գիտելիքներ ունեն, հստակորեն այս ժամանակաշրջանում այդ պատերազմը ներկայացրել են, որ ոչինչ չի արվել։ Ընդ որում, այս իշխանություններն էլ մեծ հաշվով հակառակը չեն ասում, որ գիտեք ինչ, այդպես չի, ԱԹՍ-ների մասով այսքան զինատեսակ ենք ձեռքբերել, դա այլևս պրոբլեմ չի, կամ մենք ունենք մերը, այս մասով, հրետանու մասով այսքան վերականգնում ունենք, կամ մեծ հաշվով այդ իմաստով մեղադրանքները անարձագանք են, և իրենք ընդունում են, որ երկու տարի ուղղակի ազգային ժողովում, չգիտեմ, թուղթ են ծամում ինչ-որ ռեֆորմ հնարելու համար, հա, և պաշտպանության նախարարությունը և ազգային ժողովի ինչ-որ խմբակցությունը, ինչ-որ մի անհասկանալի ուժը, ինչպես գործընկերները ասցին, փուլ չեն տալիս ռեֆորմը իրականացնելու։ Այն դեպքում նորից եմ ասում, որ անգամ կորցված հնարավորությունները գույքային իմաստով, զենքի իմաստով վերականգնելու շուրջ գրեթե ոչինչ չի արվում։ Սա այն հակասությունը ցույց տալու համար ևս մեկ անգամ մարդկանց, որ այս մարդը գալիս է մի ծայրահեղ անելանելի վիճակի, ինչ-որ կիսաճշմարտություններ է ասում, ու կարծես թե ինքը հենց երեք է նշանակվել Հայաստանի Հանրապետության վարչապետ, երբ սրա մասին չէր խոսվում կամ սրա մասին տեղյակ չէր լայն հանրությունը, իշխանությունը, այսպես ասած էլիտա կոչվածը, հա, իշխող էլիտայի մասին է խոսքը, և մարդիկ ունակ չեն նայել, հալա, որ այսքանը հասկանում ես, պարզվում է կատարյալ հիմար չես, քո գործողությունները ինչի են բերել նրան, որ Հայաստանի պաշտպանունակությունը կախված է միայն տղաների հերոսություններից, անձնազողությունից, տեղական համայնքային ուժերի կամավորների որոշակի գործողություններից, ինչել որ հաջողվում է տենց մնացած ինչ-որ ռեսուրսներով, հա, մնացած սպաների, զինվորների, բայց այդ մարդկանց պետք է օգնել, հա, այդ մարդկանց համակարգ է պետք, այդ մարդկանց մեջքին ի վերջո պետություն պետք է կանգնի։ Դա իմ հայտնագործությունը չէ, կամ դրա համար նույնիսկ այսօր արդեն փորձագետ պետք չի լինել, որ ասել, որ պատերազմում են ի վերջո պետությունները և բանակի զինվորներին ուղղակի, հա, շարելով ինչ-որ զինատեսակներ մնացած տալով, այդ մարդկանց ուղղակի դատապարտում ես կոտորածին և ի վերջո անհասկանալի ձևով զոհվելուն, անհասկանալի այն իմաստով, որ այդ մարդիկ զոհվել են ոչ թե նրա համար, որ Հայաստանը որոշել է պաշտպանել ինքն իրեն, այլ նրա համար, որ Հայաստանը որոշել է չպաշտպանել ինքն իրեն, այդտեղ կա մեծ տարբերություն։ Եթե մենք ունենայինք մեր տարածքի պաշտպանության համար, նկատի ունեմ արդեն իսկ, հա, օկուպացված տարածքների մասով որոշում, որ դրանք պետք է վերականգնվեն և այդ մասով կորուստներ կրեր մեր երկիրը, գիտեք, այո, կորուստը անդառնալի է, բայց դա պոտենցիալ ուներ կանխել հետագա կորուստները։ Այս պարագայում մենք ունենք կորուստներ, և մենք ունենք այդ կորուստների արդյունքում ավելի մեծ
վատ իմաստով պոտենցիալ նոր կորուստների եւ մարդկային կյանքերի եւ մեր հայրենիքի մասերի կոնկրետ մասերի, որոնք թշնամին կհամարի, որ իրեն ռազմավարական առումով հարկավոր է։ Երկրորդ հարցը, որ ուզեմ, հա, ուշադրության հրավիրել մեզ դիտողներին, մեզ լսողներին, այդ վստահ եմ բոլորը զգացել են, հա, այդ անզորության զգացումը, երբ էսկալացիան հասնում է արդեն պատերազմական ինչ-որ ծավալների, ինչ եղավ, հա, երկու օր առաջ, ինչ եղավ 44 վրա պատերազմի ժամանակ, վստահ եմ 100,000-ավոր, հա, բանական մարդիկ առավոտյան առնվազն զարթնում են ինչ-որ անզորության զգացում ունենալով, որ այդ պահին պատկերացնելով իր զրկանքների են գնում, ինչ հերոսությունների են դիմում մեր տղաները սահմանին, իրենց կյանքերը վտանգելով են քաղաքացիական բնակչությունը, որ ապրում է սահմանին, որովհետև ներքին մղում ունեն օգնելու, որովհետև բայց չեն հասկանում ինչ կարելի է անել, որտեղ իսկապես մեր մոտ էլ վստահ եմ ցանկացած երևի մահկանացուի մոտ, ով անհանգիստ է, սրտացավ է Հայաստանի Հանրապետության համար, այդ զգացումը կա։ Ես գոնե իմ համար, չգիտեմ, այդ փոքր վերելուցուն եւ, հա, որ հասկանալ է ինչը, ինչի է այսպես մտքեր առաջանում եւ ինչ պետք է մտածել, հա, այդ իմաստով, եկել է մի եզրահանգման, երբ որ պատերազմը արդեն սկսել է, ցավոք սրտի շատ բան անել այլևս հնարավոր չէ։ Այո, գուցե կարևոր են շատ ֆունկցիաներ, որոնք կարելի է օժանդակ համարել, տեղեկատվական, հա, ինչ որ համակարգի մաս լինել, նկատի ունեմ, եւ ներքին քարոշտության մարդկանց դիտակցությունը պատրաստելու դժվարություններին կամ պայքարին, եւ արտաքին լսարանի համար որոշ նյութեր ավելի հասանելի դարձնելու իրենց լեզուներով, մի շարք այլ օժանդակ ֆունկցիաներ, որոնք կարող են ընդգրկեն հասարակական օգտակարների, բայց առաջին հերթին նմանատիպ ֆունկցիաները, որպեսզի արդյունավետ կազմակերպեն, պետք է համակարգվեն պետական օգտակարների կողմից, պետք է լինեն համակարգված մասնագետների կողմից, ոչ թե ինչ-որ ցակուցերի անկազմակեր տեղային ինչ-որ ջանքեր լինեն։ Բայց նաև այդ ամեն ինչ, այդ օժանդակ բաները, որից մենք խոսում ենք, հա, որին կարող է նաև քաղաքացիական կյանքում ապրող մասնակցել, կարևոր է, եթե դու ունես տակը համակարգ աշխատող հողի վրա, այսինքն քո պետությունը միջակայքի իրեն պաշտպանել, ռազմական իմաստով, տնտեսական իմաստով, դիվանագիտական իմաստով ձեռնարկել արտակարգ եւ ամեն ռոպեական միջոցառումներ, որոնք պլանավորված են, որովհետեւ դու դիտակցելով որ ունես շամիներ, ինչքան էլ դա տարօրինակ չի, պատրաստ ես դրան։ Եվ այս տեսանկյունից այդ անզորության մասին ինչի եմ ուզում խոսել, որ ցանկացած պատերազմի մեծ կամ փոքր, որ տեղի ունենում մեր նման երկրներում ապրող բնակիչների աչքի առաջ, մարդիկ պետք է հասկանան, որ իրենց աշխատելու, իրավիճակը փոխելու, իրավիճակի վրա ներազդելու, դա կլինի քաղաքական ուժերի իշխող խմբակի տվյալ դեպքում որոշումների կայացման վրա, կամ եթե խոսում ենք հենց հարցը լուծելու մասին, սրանց հեռացնելու և քաղաքական իրավիճակով փոխելու, հա, նոր հնարավորություն տալու մասին, դա հնարավոր է անել այս էսկալացիաների արանքում, պատերազմների արանքում ժամանակահատվածում, այ այն ժամանակ, երբ մարդկանց մի զգալի հատվածը ասում է, ես քաղաքականությամբ չեմ զբաղվում, ինչպես գործընկերները նույնպես նշեցին, կամ մռնչում է կամ բարկանում է, որ 20 րոպե, 1 ժամ կամ ավել ուշացել է որևէ կետից, որովհետև ողորմությունից է ընթանում հանրապետության այս կամ այն տեղում, պետք է հասկանա, որ այս հենց գալիս է էսկալացիաների օրը, եւ մենք բոլորս իրենց հետ միասին հայտնվում ենք այս անզորության զգացումի մեջ, որ գալիս ենք մի բանի, որ ուղղակի ինչ կարող ենք անել, չխանգարել օրինակ, հա, զինված ուժերին, եւ քննարկել, թե ինչի էսպես եղավ, քննարկել, թե ինչ անենք, որ այլևս այսպես չլինի։ Այդ մարդիկ են հանգիստ ժամանակահատվածում պետք է հասկանան, որ աշխատելու եւ գործելու ժամանակը դա է, որպեսզի կանխենք հետագա մարդկային կորուստները եւ մեր հանրապետության հատվածները ճշնամուն նվիրելը։ Ամենաքիչը քաղաքականությամբ ես վստահ եմ զբաղվում են կամ զբաղվել են այս երկրում այն մարդիկ, որոնք կամ վիրավորում են ստացել կամ զոհվել են սահմանում, բայց քաղաքական իշխանության որոշումների արդյունքում այդ մարդիկ զրկվել են իրենց կյանքից, այդ մարդիկ ստացել են խեղումներ, եւ նորից եմ ասում, այդ մարդիկ ընդհանրապես ցանկություն չեն ունեցել զբաղվել քաղաքականությամբ։ Հետևաբար դա որևէ երկրում, հա, հասարակության մեջ ապրողի ընդդիմությունը չէ զբաղվել քաղաքականությամբ, զբաղվել քաղաքականությամբ, եթե առասարակ, հա, երկրի մասին հոգալը
քաղաքական իշխանություն փոխել կամ դրա վրա ներազդել համարվում է զբաղվել քաղաքականությամբ։ Հետևաբար առաջարկս է մեր մեզ դիտողներին, մեզ նայողներին, որ եթե մեռելացին եւ անօգուտ թեզերը ինքներս մեր վրից նայեմ, մեր ժամանակի ցանկությունների հավեսի իմաստով, չգիտեմ, պատասխանատվությունը ցրելու պատճառաբանությունները հանենք, դնենք մի կողմ, որովհետեւ երբ որ աղետ է գալիս, այդ աղետը գալիս է առանց հարցնելու, ով քաղաքականությամբ զբաղվում է, ով զզվում է բոլորից, ով սիրում է բոլորին կամ չգիտեմ, ով հապագային է, հապագային է մեղավոր համարում կամ ինչ որ չգիտեմ, անհասկանալի այլ ուժերի։ Այդ իմաստով դա դուր է գալի, դու չի գալիս, մենք այդ, այո, այդ ընդհանուր կենսական տարածքի մեջ ենք, եւ այդ կենսական տարածքից ցանկացած կորուստը, նորից եմ ասում, այդ ռումբը այդքան ինչքան էլ որ հնարել ենա, կետային հարվածներ անող ռումբեր, հնարել են ընթացքում իր լոկացիան, հա, փոխող ռումբեր, տարբեր տրայեկտորաներով եկող ռումբեր, որոնք հակաօդային պաշտպանություն չի կարողանում որսալ, դեռ չեն հնարել այնպիսի ռումբեր, որոնք մարդկանց կջոգեն ըստ քաղաքական նախընտրությունների կամ ըստ քաղաքականությամբ զբաղվելու կամ ոչ։ Հետևաբար այս արմատը ես գտնում եմ, որ շատ մարդիկ արդեն հասկացել են, որ իսկապես այս իշխանություններն են, այս արմատը պետք է հոգահանան և իսկապես հնարավորություն տալ, հնարավորություն լինի ես երկրում պետություն պահպանելու և ապրել, բոլորս ուզում ենք, ես վստահ եմ, բոլորս ուզում ենք ապրել ես երկրում, բոլորս ուզում ենք, որ մեզնից հետո ծնվող մարդիկ էլ ապրեն ես երկրում, եկեք այդ իմաստով քայլեր ձեռնարկենք, ես վստահեցնում եմ, հիմա Հայաստանում իշխանության գալը որևէ մեկին նվեր չէ, և շատ մարդիկ կհամաձայնվեն անգամ այս սրան հարցը լուծելուց հետո, եթե պետք չի լինի որևէ բանով օգնելու, գնալ մասնագիտական գործով զբաղվել։ Ստեղ նստած մարդկանցից շատ ու շատ մարդկանցից մեծ մասը ունեն իրենց մասնագիտությունը և կարող են մասնագիտական գործից էլ աճում ստանալ, այդ ինչ քաղաքական մասին չլսել է, երբ որ ամեն ինչ երկրում գոնե մինիմում նորմալ է աշխատում։ Շնորհակալություն։ Շնորհակալություն պարոն Հակոբյան, ճիշտ դիտարկումներ արվեց այն մասին, որ էսկալացիաների մեջտեղում ցանկացած բանական պետության, բանական իշխանություն կպատրաստվի, ցավոք մենք չունենք իմ գնահատմամբ բանական իշխանություն, և 44-օրյա պատերազմից հետո այդ բացի թողի վիճակը, որ մենք մեր անվտանգության համակարգում վկայում է այդ մասին, և երեկ էլ իրենք էլ փաստորեն խոստովանեցին դա, բայց այսպես կարևոր դիտարկումներ արեցիք, թե ինչ պետք է անել, պարոն Մերիկ Շահնազարյան, ուզեմ մենք էլ խոսենք անելիքների մասին, ես ուզում եմ մեջ բերել ձեր վերջին գրառումներից մեկը, ստեղծված իրավիճակում այլ լուծումներ են պետք, ավելի արագ արդյունքներ բերող լուծումներ, պետք է շտապ շատ ներկայացուցչական մի խորհուրդ ձևավորել, միավորել այնտեղ բոլոր հեղինակություններին, սկսած քաղաքական գործիչներից, ավարտելով հոգևորականներով, գիտական հանրույթի ներկայացուցիչներով, հանրային դեմքերով, այս անգամ իշխանությունների որոշ ներկայացուցիչներով, և գնալ ու Նիկոլի հետ արագ կարգավորել նրա հեռացման պայմանները։ Եթե ես ասում եմ խորուրդ, նկատի ունեմ, որ դրա առաջին տեղերում պետք է լինեն մեր երկրի նախկին բոլոր ղեկավարները, վեհապարը, եպիսկոպոսները, դեռևս պատվի նշումներ պահպանող գեներալները, ազդեցիկ մարդիկ և այլն։ Այս մասին իր ելույթում խոսեց նաև պարոն Խաչատրյանը, ես կուզենամ, քանի որ մենք ոչ միայն հավաքվել ենք իրադրությունը գնահատելու համար, այլ նաև լուծումներ առաջարկելու համար, փորձենք կենտրոնանալ հենց լուծումների վրա։ Համեցեք։ Իրականում բավական դժվար է այս իրավիճակում լուծումներ առաջարկելը, որովհետև իսկապես տնային աշխատանքը չի կատարվել, պետությունը չի արել այդ գործը, և մենք հիմա կանգնած ենք հենց այս պահին մեր հանրապետության ամենագեղեցիկ քաղաքներից մեկի, Ջերմուկի կորստի իրական վտանգի առջև։ Ընդ որում այդ վտանգը, որքան ես եմ տեսնում և հասկանում իրավիճակը, այդ վտանգը չեզոքացնելուն համարձակ քայլեր պետությունը չի անում։ Դրամաբանությունս այն է, որ հիմա պարզապես մի սցենար է իրականացում, որ հետո հանկարծ ոչմեկ չմեղադրի Նիկոլին, ասելու դավաճանը Ջերմուկը հանձնեցի, բայց եթե այսօր երեկոյան Ջերմուկը գրավեն,
ես վստահեցնեմ, որ վաղ առավոտյան մեր ժողովրդի մեծ մասը լուր համաձայնվելու է, որպեսզի ստորագրվի այդ չարաբաստի խաղաղության պայմանագիր կոչվածը, որտեղ Արցախը ամբողջությամբ պետք է տրվի Ադրբեջանին և այլևս հայկական որևէ իրավունք մեր այդ հողի, մեր հայրենիքի այդ հատվածի հանդեպ այլևս ձևակերպած չի լինի։ Այսինքն ես տեսնում նպատակը ուղղված իրականացվող քաղաքականություն։ Եվ երբ որ ես գրում էի, որ պետք է ձևավորել խորհուրդ, գիտեք, դրա մասին իսկապես վաղուց եմ մտածում։ Տեսեք, մենք ունեցանք բազում ցույցեր դիմադրության շարժումը իմ խորին համոզմամբ իրական լուրջ ձեռքբերումներ ունեցավ այն տեսակետից, որ ժողովրդի և մեր ազգային շահը դարձեց քաղաքական գործոն, նախ Հայաստանի ներսում, հետո նաև միջազգային հարթակներում, և սկսեց այդ շահը սպասարկել, թեկուզ հրապարակներից, թեկուզ փողոցներից, բայց այնուամենայնիվ դարձավ մի գործոն, որի վրա բոլորը սկսեցին հրվել։ Այ և երբ որ օրինակ Նիկոլ Փաշինյանը չի խոսում հայկական շահի մասին, բայց նույն Իրանի Իսլամական Հանրապետությունը ուզում է հղման կետ, աղբյուր, որին կարելի է հղվել և ինչ-որ քայլեր նախաձեռնել, նրանք սկսեցին հղվել դիմադրության շարժման առաջնորդների, փողոց դուրս եկած ժողովրդի վանկարկումների և այդ հասարակական տրամադրությունների վրա։ Այսինքն, ստեղծվեց մի ինստիտուտ, որ փորձեց դիմադրել, դիմակայել և ինչ-որ արդյունքներ ունեցավ, բայց այս պայդրությամբ ես տեսնում եմ, որ այդ ինստիտուտը չուներ իր հաջողության հասնելու համար բոլոր անհրաժեշտ բաղադրյալ մասերը, այսինքն այո, կա հանրային դժգոհություն, բայց դա կոմպոնենտներից մեկն է միայն։ Այո, կան լավ դիզերներ, եւ երիտասարդ, եւ իսկապես հիացմունքի արժանի մարդիկ, որոնք ճիշտ գնահատականներ են տվել, ճիշտ ուղիներ են տվել, անznազոհաբար փողոց են նետվել, կռիվ են տվել, հա, ամենաբարձր օգնել հստացել։ Ամեն ինչ արել է, եւ սա էլի կարևոր կոմպոնենտ էր խնդիրը լուծելու համար, բայց նորից բավարար չէ։ Հիմնական կոմպոնենտը դա այդ էլիտաների միասնության, համաձայնության և միասնական նպատակադրումների բացակայությունն էր։ Որտեղ երբ որ Իշխան Սաղաթելյանը այնտեղ ինչ-որ կռիվ է տալիս, ես տեսնում եմ, որ այն մարդիկ, ովքեր կարող են այդ ճիշտ այդ պահին լինել Իշխան Սաղաթելյանի տեղը, ասում են, դե գիտեք, լավ չի անում, ես չի անում, այն չի անում, և քննադատություններ էր լինում։ Ընդ որում դա այնքան տարօրինակ է, երբ որ միևնույն դաշտում գործող, նույն խնդիրները գիտակցող, նույն նպատակադրումները ունեցող մարդիկ, բայց այդ միասնականության ոգին չկար, և այսպես ասած վերևի էշելոնները ջանքեր են գործադրում իրենց տակի շերտերը, ներքին թշնամանք էին հարուզում, արդեն հասել էր բարի բնիմաստով այդտեղ։ Այդ անհրաժեշտ կոմպոնենտը միասնականություն և միասնական նպատակադրումը, և ինչ-որ մի պահ ամեն ինչ մի կողմ դնելու այդ որոշումը քանի դեռ չկար, պաստ հադիմադրության շարժում լիներ, շատ ավելի մեծ հանգությունը, իշխանապողության խնդիրը չէր լուծել, որ իշխանապողություն դա քաղաքական խնդիր է, պետք է այդ քաղաքական համաձայնությունը տեղի ունենա։ Հիմա եկել ենք մի իրավիճակի, երբ ես ասում եմ, որ այո, գնում են նպատակաուղված Հայաստանի հերթական պահպանության տանելու պրոցես, որի արդյունքում վախեցնելով, սպանելով մեր զավակներին, եռաբլուրը մեծացնելով, ես աշխատող կադրերը վստահ եմ կտարածվեն ամբողջ Հայաստանում, մեկ գալիս են և ըստ էության պատրաստում են Արցախի հանձնման օրակարգը, և մենք տեսնում ենք, որ դա արվում է ոչ միայն Հայաստանի իշխանությունների կողմից, սա աշխարհաքաղաքական պրոցես է, որտեղ ներգրաված կողմեր իրականում շատ են, դա Թուրքիան է, դա Իրանի Իսլամական Հանրապետությունն է, դա Ռուսաստանն է, դա Միացյալ Նահանգներն են, դա Իսրայելն է, ինչքան ուզեք կան խաղացողներ, որոնք նպատակներ են հետապնդում և հաշվարկներ են անում։ Հիմա տեսեք, երբ սկսվեց այս վերջին էսկալացիան, երբ ադրբեջանը թուրքական դաշինքը գտավ, որ հիմա ճիշտ պահն է մի քայլ առաջ գնալու, ճիշտ այն պահին, երբ ռուսական զորքերը Ուկրաինայում լուրջ կորուստներ կրեցին Խարկովի ուղղությամբ, և պարզ դարձավ, որ Ռուսաստանը ոչ միայն չի կարող անվտանգություն ապահովել իր հարակիցները, ինքը իր խնդիրը Ուկրաինայում այս պահին չի կարողանում լուծել, բնականաբար թուրքական պետությունը դրանից փորձելու էր օգտվել, դեռ թուրքական պետության խնդիրը չէ, որ չգիտեմ, Սև լիճը լինի Ադրբեջանի գազում կամ թուրքական պետության խնդիրը ապագա աշխարհում իր արժանի տեղ ունենալու, նրանք տեսնում են, որ միաբերվել աշխարհը
այլևս գոյություն չունի, տեսնում են, որ ձևավորում են տարբեր ուժային կենտրոններ, եւ Թուրքիան մտածում է, որ ինքը չպետք է լինի արևմտյան ուժային կենտրոնի վաստակուցիչ առավելովս սպասարկող մաս, ինքը տեսնում է, որ ունի պոտենցիալ լինելու ինքնուրույն ուժային դեղ մի տարածաշրջանում, որտեղ կան թուրքական պետություններ, որտեղ կա հնարավորություն, որովհետեւ այդ կենտրոնը Ռուսաստանը թույլ է, ակնհայտորեն թույլ է, չի կարող սպասարկել իր խտիները։ Եվ ինչ ենք մենք տեսնում, որ եղավ հարցակում, ես ավելի քան համոզված եմ, որ դրա մասին ինքս գրել եմ, այդ հարցակումը նաև հարցակում էր Իրանի տարածաշրջանային շահերի դեմ, Ռուսաստանի տարածաշրջանային շահերի դեմ, բայց այդ հարցակումից հետո մենք այսօր լուրերում կարծում ենք, որ Ռուսաստանի արտգործնախարարության հատուկ դեսպանը գալիս է տարածաշրջան և շարունակում է խաղաղության պայմանագրի ստորագրելուն ուղված ջանքեր գործադրել։ Ես շփվելով շատ ռուսական փոստագիտական շրջանակներ, նաև վերցրել ես քաղաքացիությունը, մինչ այս պատերազմի վերսկսումը, հստակ կարող եմ ասել, որ այդ խաղաղության պայմանագիրը Ռուսաստանին պետք չի։ Այս փուլում պետք չի, քանի դեռ Ուկրաինան քննիները լուծված չեն, քանի դեռ ֆորմատը հետագայ կոնֆիգուրացիաները այդ խաղաղության պայմանագրի հստակ չեն, եւ հայտնի չէ, թե ռուսական շահը որքանով է հաշվարկված դիմելու այդ պայմանագրի ստորագրելուց հետո։ Օրինակ քաղաքապահները շարունակելու են մնալ Արցախում, թե չէ, որովհետև Ռուսաստանը 2020 թվականի այդ աշխարհական ցնցումների իր համար միակ, այսպես ասած, մխիթարիչ գործոնն է համարում, որ Արցախում ձեռքեր կարողացած տեղադրել։ Հա, այս ամենը քննարկված չէ, եւ Նիկոլին Փաշը տալիս Բրյուսել, ասում է, պետք է ստորագրես այս պայմանագիրը, պետք է ստորագրես այս պայմանագիրը։ Նիկոլա ինքը կստորագրեր դա, եթե ունենար նաև աջակցություն Ռուսաստանի կողմից, բայց քանի դեռ չկա կամ հստակեցված չէ, ես չգիտեմ, որովհետև երեկեի խորհրդանում տեսանք, թե ինչքան անսպասելի բաներ են բացահայտվում, որ այդ փակ քննարկումներին կամ բանակցությունների ընթացքում տեղի են ունենում։ Ես չգիտեմ ինչ եղել, բայց տեսա ակնհայտ մի բան, որ Ռուսաստանի պահպանության պահին պատերազմսեց էստեղ, եւ Ռուսաստանը հիմա ինքն է այդ պայմանագիրը վերցել եւ եկել բանակցում է Հայաստանի եւ Ադրբեջանի հետ։ Սա ինչ է, սա Թուրքիայի պարտադրանք է, թե Ռուսաստանի ցանկություն։ Իմ խորին ընկալումով Թուրքիայի պարտադրանք է, այսինքն պարտվեց ոչ միայն Հայաստանը կամ պարտվում է այս պահին ոչ միայն Հայաստանը, այլ նաեւ իր դաշնակիցը, այն աշխարհակարգական բևեռը, որը հետագայում պետք է լուրջ մրցակից լիներ Եվրասիական տարածաշրջանում Թուրքիայի կողմից ձևավորվող աշխարհակարգական բևեռը։ Հայաստանի շանսները այս ամենը հաշվի չեն առնում կամ գիտեն, լռում են դրա մասին։ Երեկ Փաշինյանը այդ էր ասում, այդ տնտեսական աշխ են մեր կանգնեցնում նման հարտակումով, կամ գիտեք, ասում, որ Երևանը ապօրինի է Հայաստանին տրվել, դեռ խորհրդային իշխանությունների կողմից Ալիևը հիմա Երևանն է ուզում գրավել, ինչ հիմար մեկնաբանություն ասես տալիս է, բայց նա չի խոսում աշխարհի հետ, նա չի խոսում Իրանի հետ, նա չի խոսում Ռուսաստանի հետ։ Ընդ որում, մոտավորապես 2 ժամ ազգային ժողովում լեզավարժանքներ անում, ճիշտ այն պահին, երբ հապկում որոշում է այս պատերազմի հետագա ընթացքը, կշարունակվի այդ պատերազմը, թե չի շարունակվի։ Եվ չեն ամաչում խորհրդանում, ասում է, դե գիտեք, հիմա քննարկում է, վերջանա կտեսնենք, էլի ինչ որոշեցի։ Հենց որ ինքը պետք է այդ պահին, այսպես ասած, հեռախոսին կպած, գրեթե ուղիղ միացմամբ մի Հայաստանի ներկայացուցիչների ստացված հեռախոսներով կառավարեր այդ պրոցեսը, ինչ է քննարկում հապկի խորհրդը։ Ինչ եմ ուզում ասել, այս բոլոր մտքերը, որ այսօր արտահայտվեցին, ցավոք սրտի, այնպես չէ, որ դա ինչ-որ իմաստություններ էին, որոնք հասու են միայն ամենալուսավորված կամ պարզ իրողությունները, որոնք ավելի քան համոզված են, որ գիտի նաև Նիկոլը, գիտեն նաև իր թիմակիցները, գիտեն բոլորը։ Այս նրանք տանում են համաձայնեցված քաղաքացիություն Հայաստանի պարտության օրակարգին սպասարկում, Ադրբեջանի դաշնական պարտության օրակարգին։ Իսկ հակառակ ճամբարում, մեր բոլորիս ճամբարում չկա այն ինստիտուտը, որը վերջապես իրական լուծումներով կգնա խոսելու եւ Նիկոլի հետ, եւ Ռուսաստանի, Եվրոպաների, հապկերի եւ այլն հետ։ Դա չէ, ռեսուրսը մենք գիտենք, մենք ունենք արտգործնախարարներ, որոնք ունեն այդ կապերը։ Ես ավելի քան համոզված եմ, որ այն մարդիկ, ովքեր տարիներ շարունակ կերտել են մեր պետությունը, կերտել են մեր պետական անվտանգային համակարգերը, հիանալի գիտեն յուրաքանչյուրի կարողությունները, մեր հասարակության մեջ գտնվող յուրաքանչյուրի կարողությունները, եթե
այդ խորհուրդը կարողանան ձևավորել։ Ինչ որ մի փոքր մի կողմ դնեն այդ ներքին մրցակցությունը, էլի տրամաբանականն չի կարող չլինել ներքին մրցակցություն։ Բայց այսօր հասական պահին, եթե կարողանան մի կողմ դնել, չգիտեմ, կես տարի է, մեկ տարի է գործի այդ խորհուրդը եւ վերջապես որոշումը կայացի, որ Նիկոլը պետք է հիմա հեռացի եւ մենք ենք պատասխանատվություն ստանձնում, ավելի քան համոզված եմ, այդ հարցը շուտ կլուծվի եւ կարելի կլինի կասեցնել Հայաստանի վերջնական պարտության այդ գործընթացը։ Ընդհանրապես պատասխանատվություն ստանձնելու խնդիր է եւ ես ավելի քան համոզված եմ, որ Հայաստանի այն իրավիճակն է, որ անգամ եթե դրանից հետո մենք ունենանք նոր խնդիրներ, դա կներվի բոլորին, որովհետեւ մի բան է, որ դու նպատակավոր ստանում ես երկիր կորտանման, ինչ անում է Նիկոլը, մի բան է, որ արդեն այդ պլատակների տակից դու փորձում ես երկիրը նորից ոտքի կանգնեցնել եւ ինչ որ մի բան վերականգնել։ Այո, այնտեղ շատ խաղներ կլինեն, կարող է ինչ-որ պրոբլեմներ առաջանան եւ այլն, բայց միանշանակ փրկության ճանապարհը դա է, միանշանակ երկը դա է, միավորը կարող ուժերը։ Եվ այո, ես ուզում եմ, որպեսզի ՎՀՓ-ը իր հայտարարության մեջ չխոսի խաղության դարաշրջանում դավադի հարվածների մասին, Ադրբեջանը դավադի հարված է ասել, բայց պետք է անի, չխոսի միասնականության մասին, ում հետ միաս, այլ որպես ժողովրդի հոգևոր առաջնորդ, որպես հայ, կամ միասը գիտեք, սիրելի զավակներ, այսպես պետք է լինի, ես լինելու եմ ձեր բոլոր պայմանավորվածությունների երաշխավոր, կորոշենք, որ Նիկոլին մի տարի չեն դատում, ուրեմն Նիկոլին մի տարի չեն դատում, կտանեմ Գարանե վանքում, ինչ-որ մի խցի մեջ կպահեմ, կորոշենք հետո ինչպես ենք գործել, բայց այս պայմանությամբ խնդիրը Հայաստանը փրկելն է, խնդիրը Ջերմուկը փրկելն է, Վարդենիսը փրկելն է, խնդիրը նաև Արցախում իրավիճակ փոխելն է, որտեղ ձեզ ներողություն, եթե խոսքս երկարում է, բայց ասեմ, որ եթե Հայաստանը կանում է վերադառնա վերականգնման ուղի, հա մենք պետք է ունենանք ուրիշ նպատակադրումներ, այդ ժամանակ այս պատերազմը Ադրբեջանի մեր օգտին է լինելու, որտեղ սա մեզ լեգիտիմ առիթ է տալիս խոսելու քար վաճառի վերանվաճման անհրաժեշտության մասին, խոսելու քար շատավի վերանվաճման կարևորության, այդտեղից է սպառնալիքը գալիս, այդտեղից են մեզ հարվածում, դա լեգիտիմ, նույնիսկ եթե մի կողմ դնենք, որ դա Արցախի օկուպացված տարածքներն էին, չգիտեմ, Ադրբեջանի մշտական կազմում եղած այդ տարածքները, դա այնտեղ սա սպառնալին, դու իրավունք ունես գնալ եւ չաջակցել այդ սպառնալիքները, նման նպատակներ պետք է մենք դնենք մեր առջև, ես ավելի քան համոզված եմ, որ եթե մեր զինված ուժերի առջև պատերազմի հաջորդած երկու տարի ընթացքում խնդիր դրվեր, որ պատրաստ եղեք անհրաժեշտության պահին, չգիտեմ, 5000 հոգանոց զորախմբով մտնել քար վաճառ, այդ խնդիրը հեշտ կլուծվեր եւ այնտեղից եկած ցանկացած գրակոցի դիմաց մենք գնայինք եւ կվերացնենք սպառնալիքները այնտեղ, որտեղ դրանք ծախում են, բայց չէ, կա կործանման օրակարգ, որը շատ լավ սպասարկում է Նիկոլի կողմից, երեկ մենք բոլորը դրականատեսը եղանք, եւ մյուս կողմից կա պատասխանատվություն ստանձնելու խուսափողականություն մարդկանցից, ովքեր պարտավոր են դա անել։ Եվ ես գիտեմ, որ այս պայմանը մենք խոսում ենք, քննարկում ենք, Իշխան Սարգսյանը երեք շատ լավ նախաձեռնությամբ հանդես եկավ, ես գիտեմ, որ ինչ որ հաջողություններ արդեն կան այդ խորհրդի ձևավորելու ճանապարհին, լիահույս եմ, որ որևէ մեկը կարող ուժերից չի մերժի մեկ սեղանի շուրջ հավաքվելու, միասին որոշումներ կայացնելու եւ այդ որոշումները կյանքի կոչելու այս առաջարկում։ Շնորհակալություն։ Ոցում Պարոն Մելիք Շահնազարյան, ես նույնպես վստահ եմ, որ մեր հանրային գործիչների եւ քաղաքական գործիչների շարքերում կան բազմաթիվ բանիմաց պրոֆեսիոնալ անհատներ, որոնք պատրաստ են իրենց վրա վերցնել այդ պատասխանատվությունը, որի մասին դուք խոսեցիք, պարզապես պետք է ստեղծվի այն միջավայրը, որը կդնի իր առջև խնդիրը եւ կդնի առաջ։ Պարոն Խաչատրյան, ես նկատեցի, որ ընթացքում դուք ուզում էիք արձագանքել կամ ներածնել միգուցե։ Ասում ես, հույսունավոր չեմ չարաշահում ժամանակը, ճակատագրի բերումով այսօր ինձ Facebook-ը հիշեցրեց, որ 3 տարի առաջ այսօրը ես քար վաճառում մասնակցել եմ Մերլի փառատոնին, և քար վաճառը Հայոց միջնաբերդն էր կոչ,
հարվաճարը այնքան հզոր է ժամանակին եղել, Վայքոնիկի մելիքները այնքան հզոր են եղել, որ ջրական մելիքներին օգնության են ասել մարտակերտ։ Այսօրվա իշխանությունները քարվաճարի կարևորությունը չհասկացան։ Իսկ քարվաճարը այնքան կարևոր էր, որ Ադրբեջանը պահանջեց քարվաճարի զորքերը դուրս բերել ավելի շուտ, քան Լաչինից եւ Ակնայից։ Եվ այսօր հարվածները գալիս են քարվաճարից։ Թե Սոտքը եւ թե Ջերմուկը իրան քարվաճարի ճակատի վրա են, ալ լճերից խփում են այսօր Ջերմուկին։ Այդ ցավը ինչու՞ է։ Ես ինչի ուզում արձագանքի, սվա սկզբին կարծեմ սեպտեմբերի 1-ին հրապարակին տված հարցազրույցի ժամանակ ես հիշեցրեցի Փաշինյանի խոսքերը, որն ասել էր դեպի խաղաղություն ճանապարհը այլ ընտրանք չունի, իսկ ճանապարհը կլինի ցավով։ Եվ մտավախությունն էի հայտնել, որ շատ հնարավոր է շատ շուտով մեզ ցավոտ հարված հասցնեն, որպեսզի ասեն այս ցավերից շուտ վերջանալու համար, տանք ինչ-որ թուրքերն ուզում են, միայն թե այս ցավը վերջանա։ Որ հնարավոր է, որ վաղը մեզ խփեն, ցավացնեն, 10 օր հետո այդ հարվածը եկա, եւ դա պատահական չի, որ այդ հարվածը եկա։ Միգուցե Փաշինյանը Բրյուսելին ինչ-որ բան խոսք տվեր, Ալիևն ասում է, դե խոստացածը դու։ Բայց փաստ է, որ այսօր իրանք կխփեն, այսօր իրանք ասեն, դե լավ, որպեսզի մենք այս ցավերը վերջացնենք, գնանք այդ խաղաղության դարաշրջանը պայմանագիրը կնքեն, իսկ դա Արցախի հարցն է։ Ինքը երեք շատ նուրբ դրամասին ակնարկեց ազգային ժողովը, որը Ղարաբաղի հարցն է եղել։ Եթե դուք չեք ուզում, որ Հայաստանում Ջերմուկին խփեն, Վարդենիսին խփեն, Կապանին խփեն, Գորիսին խփեն, տանք է Ղարաբաղ ախպեր, տանք պրծնենք, շուտ է ամեն ինչը վերջացնենք։ Զուգահեռ իրանց քաղաքական մարդիկ խոսնան, որ Թուրքիայի հետ ամեն ինչը նորմալ է եղել, Ադրբեջանի հետ նորմալ են հարաբերվել, Արսեն Թուրոսյանը խոսում է, որ 15 թվին ցեղասպանություն չեր լինի, եթե հայկական հեղափոխական խմբակները Հայաստանի անկախության մասին չխոսեն։ Այսինքն մենք ենք մեղավոր եղել, որ 15 թվին հայերը ցեղասպանվել են Օսմանյան Թուրքիան։ Այս իրավիճակում գնում է ուղղակի Արցախը տանք Թուրքերի հետ, ապա ի՞նչ է իմ ասել, լիճը 30% համար կռիվ չեն կանի, Սարի համար կռիվ չեն կանի, որտեղ տարվա կեսը սրանա ջուն ու սուրտը։ Ապեր տանք պրծնենք, հանգիստ ապրենք, իսկ հանգիստ ապրելը բերել է տնտեսական դիվիդենդ օգուտներ, ոչ թե ժողովրդին, այլ իրանց։ Երևանի պետական ամրսանի շենքը, Երևանի պետական ամրսանը տանենք աշտարակ, շենքը ծախեն թուրքական հյուրանոցային ցանցին։ Թուրքերի հետ չլինեմ, սահմանը բացենք, թուրքերը վերջապես Հայաստանում պարտնորա պետք է ունենան, չէ՞ որ մտնեն հայկական շուկայ, այդ պարտնորների անուններն էլ կան արդեն։ Երբ Փաշինյանը խոսում է տնտեսական, ներերեցին խոսում էին Թուրքիայի հետ հարաբերությունների տնտեսական ազդեցության մասին, երբ խոսում էին տրանզիտային կենտրոն դառնալու մասին, գրավոր հարցումներ եմ ուղարկել կառավարություն, թուղթ չկա դրա տակը, որ դա Հայաստանին կբերի տնտեսական շահ, իսկ վտանգները էական են, սոցիալական այնպիսի կարևորություն ունեցող հարցեր, ջուղեր ինչպիսին գյուղատնտեսություն, գյուղվերամշակում, տեքստիլ, միանգամից հարվածի տակ են։ Բայց այս իշխանություններին դա չի հետաքրքրում, թուրքերի ուզածը տանք դառնանք թուրքական կցորդ, որովհետև կստանանք տնտեսական շահ, կկննը ոչ թե պետությունը, բայց դա պետք է կասեցվի, մենք այդ փորձը ունենք, Բան Աբովյանը ճիշտ էր ասում հուսահատության մասին, որ խոսում են, որտեղ հուսահատ մարդը պայքարել չի կարող։ Եվ դրա համար ես մեր ժողովրդին կոչեմ անում չհուսահատվել։ Մենք, նույնիսկ մեր սերունդը, նրանք, ովքեր 45-50 տարեկանից մեծ են, տեսել են այդ ամենը։ Կրկնում եմ, թե 92-ին, թե 96-ին, մենք շատ ավելի ծանր վիճակում ենք եղել։ Դրա համար պետք չի հուսահատվել, պետք է ուղղակի այդ բռունցքվել և բռունցքը օգտագործել ճիշտ նպատակով։ Շնորհակալություն։ Ձեր հարգելի հյուրեր, եթե ներածնելու կամ ամփոփելու որևէ միտք եմ ունեցել, խնդրեմ հարթակը ձերն է։ Եթե ոչ, ես կարծում եմ, որ մենք սրանով կարող ենք ամփոփել այսօրվա մեր քննարկումը։ Մի բան ակնհայտ է, որ այսօրվա իշխանությունները այնուամենայնիվ թեկուս տողատակերով ցույց են տալիս, որ իրենք չգիտեն ինչ անել։
այսինքն եթե նույնիսկ խաղաղության օրակարգը, որը որ իրենց իշխանության գալու կարևորագույն այսպես խոստումներից մեկն էր եղել եւ չեն կարողանում ուրեմն հասցնել իրենց նպատակակետին, ոչ բացահայտ կերպով արդեն խոսում են իրենց անզորության մասին, բայց անզորեն իշխանությունները եւ ոչ թե պետությունը եւ ոչ թե հասարակությունը, ուստի մեզ իրականում այս պահին անհրաժեշտ է ճիշտ որոշում կայացնել, ինչպես գործել, ինչպես համախմբել հասարակությանը, ինչպես համախմբել էլիտաներին, մտածող մարդկանց և գտնել լուծումներ։ Մենք չենք կարող մասնակից լինել մեր պետության կործանման գործընթացին, մենք չենք կարող անտարբեր լինել մեր պետության կործանման գործընթացին, մենք չենք կարող կողքից նայել եւ քաղաքականությամբ չենք զբաղվում, և եթե ուրեմն րոպե առաջ ճիշտ որոշում կայացվի, րոպե առաջ յուրաքանչյուր անձ հասկանա, որ նաև իրենից է կախված մեր երկրի, մեր պետության փրկությունը, կարծում եմ մենք հաջողելու ենք, և մեր հարթակը ամեն դեպքում նաև դրա համար է, որպեսզի գեներացվեն մտքեր, որպեսզի գեներացվեն ճիշտ որոշումներ, հնարավորություններ, և րոպե առաջ, օր առաջ դուրս գանք այս մղձավանջից, որում ապրում ենք վերջին մի քանի տարիները և հատկապես վերջին մի քանի օրերը։ Շնորհակալություն հարգելի հրավերն ընդունելու և այստեղ ձեր մտքերով կիսելու համար։ Ես կարծում եմ մեզ լսողները իսկապես կարողացան նաև ճիշտ հետևություններ անել, և եթե մենք մեր հանրության գոնե մի փոքր հատվածի վրա կարողանանք ազդեցություն ունենալ, հասցնել նրանց իրականությունը, այն ինչ որ կա, մենք կարող ենք մեզ հաջողած համարել։ Շնորհակալություն, իսկ Հայկական Օրակարգ նախագծի շրջանակներում մենք ունենանք նոր քննարկումներ, և հարթակը գործելու է այնքան, քանի դեռ կկարողանանք գեներացնել ճիշտ և ճշտ մտքեր և մոտեցումներ։ Շնորհակալություն։